Դատանի 2020 թվականի նոյեմբերի 16-ի որոշման գործնականակները դատախնության, դատանը գտնվում է դատախնության փուլում, նախորդ նախնական դատական նիստով որոշվել է դատախնության իրականացման կարգը, արգելի հայցորդում դուք ներկա չէի, մասնապես որոշվել է, որ կտեսնենք հայցոր կողմին, եթե հարցեր կլինի կուղան հայցորին, այնուհետև պատասխանող կողմին, եթե հարցեր կլինի կուղան պատասխանող կողմին, և կհետազոտենք մարդա հաստատությունները. Խնդրեմ, հայցորդիչ նա պարտեն պնդում են ձեր պահանջը և արդյոք վեճը հարցության ընձելու նկատմամբ կամ ցանկությունների հարցերը թողնում եմ։ Այո, պնդում ենք պահանջը նախնական դատական նիստերի ժամանակ երկու անգամ նախագահի միջամտության ուսի ձեռքբերվել ասած հարցի համաձայնություն, մեր այսպես կողմը տարածվել է, ցավոք պատասխանող կողմը մեր ժամը չունի հարցության տարբեր։ Այդպես արգելի նախագահով ներկայացրել է նախնական դատական նիստերի ժամանակ մարմնի մասին քննարկել հայցյալը, մի քիչ փաստացի անդամները դատարանի չեն ծառայելու, գործում արդեն նաև այն գրավոր տեսություն, ուտում են մամուլչության, այցում են դատարանից, բավարարել հայցը, պարտավորեցնել բացահայտության հիմնադրամ ներկայացնել գրասենյակի գործարարի տնօրեն Լարիսա Ամինասյանի, մեծակենտրոնի մամուլասոցի 18 պարտական ղեկավարական կենտրոնի հարաբերությունից 5-րդ տարին բալիկի դատարանջոցի ամեն պլյուս հարաբերական կայքերի արտադրելու պայցան հարաբերական հարաբերականում հերքեր մի կողմից 2019 թվականի մարտին ներկայացված արտադրություն առայն, որ Հայկ Բաբուխյանը օգտվել է Սորոսի հիմնադրամից և համարվում է սորոսական հարաբերական ներողություն սորոսական արտադրության համար։ Ներկայացված ժամանակ դատական արդը կայացնելիս նաև անդրադառնալ փաստաբանի և ամին վարձակության և ի ղեկավարում են քաղաքացիական դատարության ինստիտուտի 100 հոդվածով անդրադառնալ դատական ծախսի և բաց հասարակության ներդաշնակ Հայաստան գրասենյակ գործադիր տնօրեն Լարիսա Ամինասյանի Հայկ Բորիսի Վարդուխանյանի կրկնել 300,000 Հայաստան հարաբերական դրամ որպես առաջիացյան ընդհանուր իրավության դատարանի փաստաբանի խելամիտ վարձակության գումար։ Նաև փոխհատուցման ասով չնշեցիք ոչ։ Շարունակ։ Նաև փոխհատուցման հետ կապված դերադեպքում բաց հասարակության հիմնադրամներ Հայաստան գրասենյակի գործադիր տնօրեն Լարիսա Ամինասյանի կողմից ֆարտուն համարվում տեղեկատվության համաձայն է Հայկ Բաբուխյանը օգտվել է Սորոսի հիմնադրամից և համարվում է սորոսական բռնագանձել 300,000 հայաստանի անկախության դրամ, որպես ընչեսված վարչական տեղեկություններով անձնպատիվ արժանապատվությունը ծեմացնելու համար, իսկ վիրավորական արտահայտության այն է, բայց հասարակության հիմնադրամի Հայաստան գրասենյակի գործադիր տնօրեն Լարիսա Ամինասյանի կողմից Պարոն Բաբուխյանի սորոսական անվանելու համար բռնագանձել 200,000 հայաստանի անկախության դրամ, որպես վիրավորական արտահայտության համար նախատեսված գումար։ Արգելի դատարան, պատվի արժանապատվության գործելով առկա չէ այն սահմանը, որով կխաստի, որ խախտվել է անձի պատվի և արժանապատվությունը, ուստի յուրաքանչյուր իրավունքի առերույթ խախտումով, կարծում եմ դատանը պետք է տայ դատական։ Օրինակ, երբ անձը հայտարարում է, որ ինքը վիրասեռական է, դա անձի համար վիրավորական չէ, երբ դա մատացույց կան է, որ դա վիրասեռական է, բայց այլ անձի մոտ ողջ միայն վիրասեռական չէ, այլ ներկտում է, որ դա արատավորի երևույթ է վիրավորական է, եթե դրան անվանեն վիրասեռական։ Երբ անձը խաղամոլ է, նրանք չի կարող իրավունք առաջանալ, եթե նրան անվանեն խաղամոլ, բայց ոչ խաղամոլին խաղամոլ անվանելով իրավան վարպետ պատվի արժանապատվության հետ կապված աղերս։ Այսօր Հայկ Բաբուխյանը հայտի մարդ է, հասարակության մեջ քաղաքական գործիչ է, եղել է Գերագույն խորհրդի, ազգային ժողովի պատգամավոր, մի քանի ակադեմիաների իսկական անդամ և իր քաղաքական գործունեության մեջ միշտ քննադատության թիրախ է դարձրել բաց հասարակության հիմնադրամը, որպես Հայաստանի Հանրապետության համար քայքայիչ գործունեություն իրականացնող մարմին, հասարակության մեջ այն հայտնի է Սորոսի հիմնադրամ։ Ավելին, մի շարք քաղաքական և պետական գործիչներ, այդ թվում իրավական մարմինների բարձրաստիճան սպաներ, հրապարակային հայտարարել են, որ Սորոսի հիմնադրամի գործունեությունը պետության անվտանգության հետ լուրջ առեղծում է։ Գիտում են, որ պատասխանատուի հայտի մամուլասոցի ժամանակ Հայկ Բաբուխյանի անունը տալը, որը դիպես որպես սորոսական, վիրավորում է նստավորդի պատիվն ու արժանապատվությունը, ավելի, կարծում եմ, որ այն միտումնավոր է ահել
հակառակ պարագայում հետման տեքստով հանդես գտար, որ Հայկ Բաբախյանը կապ չունի այդ հիմնադրամ հետ։ Ավելին, նախնական դատական նիստում, նաև նախագահ դատողի նախաձեռնությամբ փորձ արվեց հաշվությամբ գործ ավարտել նման ֆորմատը, որը այս կողմը ընդունեց, իսկ պատասխանը ոչ։ Այնուհետև, որ նման կերպ սովորս հետ կապ չունեցող, դրանք կնադատող դատապարտող քաղաքային գործչին փորձ է արվել կապել սովորսի հետ, որը անդրադրելի է։ Այդ առումով դիրավորը դիվորները տանանում է։ Ամբողջ խնդիրը սկսվեց այնժամ, երբ որ լրագրողը Վիգին Լարիզա Մինասյանին տվեց հետևյալ հարցը, որ սովորականները պետական շահը առաջ չեն տանում, այլ ձեր առաջադրած սկզբունքներն են փորձում ներկայացնել։ Եվ այդ հարցի վերաբերյալ ներողքել են սովորականները Վիգին Մինասյանը պատասխանեց, որ փորձեմ մի քանի սովորականների անուն տամ, պատգամավոր Բաբախյան սովորականներ ձեր սահմանում։ Այսինքն այս սահմանումով ոչ սովորականը պետական շահը առաջ չեն տանում, այլ այդ կազմակերպության առաջադրած սկզբունքներն են փորձում ներկայացնել։ Սա անկասկած զրպարտություն է, որտեղ ես ոչ մի անգամ իմ կյանքում չեմ պետական շահը չեմ դրել Եդին պլան և առավել ևս երբեք չեմ փորձել առաջադրել, առաջադրել այն սկզբունքները, որոնք ներկայացնում է Սորոսը և Սորոսի հիմնադրամը և նրա ավելացնում։ Հետևապես, այս առումով և այս ենթատեքստով իմ անունը տալը խիստ իրավորական է և զրպարտչական։ Այնուհետև փորձում էին ներկայացնել հարցը, թե իբր թե ֆինանսավորվել է իմ ուղևորությունը 20 տարվա, ծանոթին 21 տարի առաջվա Բուդապեշտ, և խոսվում է ինչ-որ $460 մասին, որը որ իբր թե պետք է հերիքել Երևանից Մոսկվա, Մոսկվայի մեկ օր մնալ, գիշերակաց, Մոսկվայի Բուդապեշտ ճանապարհ, երկու օր գիշերակաց Բուդապեշտ, և հետ կարով ճանապարհ, այդ գումարը բավարար է ընդամենը տոմսի համար։ Պետք է հիշեցնեմ, որ գործում արդեն բերված հնապատվություններ, որ ինձ հրավիրողը եղել է այլ կազմակերպություն, որի հրավերը ձեզ մոտ կա, և որը ոչ մի կապ չունի Սորոսի հիմնադրամի հետ, և որը իր հրավերի մեջ նշել է, որ ծախսերը վերցնում է իրը։ Տեղացուկում այնտեղ ինչ փոխհարաբերություններ կան այդ ինչ ինչ կապեր կան այդ կազմակերպությունների միջև այս հայտնի չէ և չէ հետաքրքրում և հետևապես մենք որևէ առնչություն չունենք Սորոս հիմնադրամի։ Հայստացել ենք այդ կազմակերպության հրավեր և այդ հրավերում պարզ նշված է, որ ամբողջ ծախսերը վերցնում է այդ կազմակերպությունը։ Այս գործի ընթացքում պարզվեց նաև, որ կերծել են փաստաթղթեր, այսինքն իմ ստորագրությունը և իբր թե ինձ ձեռագրել գրած ինչ-որ հաշվետվություն։ Մենք խնդրեցինք և պահանջեցինք, որպեսզի անցկացվի համապատասխան փորձագնություն, այդ փորձագնությունը չանցկացվեց, որովհետև պատասխանող կողմը հրաժարվեց։ Չկա նաև որևէ դիմում իմ կողմից, որպեսզի ես խնդրեմ այդ կազմակերպությանը դիմեմ խնդրանքով ինչ-որ ֆինանսավորել և այլն։ Հետևապես, այն խոսքերը, որ Իգին Մինասյանը ասում է, որ նրանք ֆինանսավորում են
ծրագրեր, այլ ոչ թե անձանց, հետքում է իսկ ասած նախորդ խոսքը, որ նրանք ֆինանսավորել են իմ օրը։ Այո, եկին Մինասյան, տեսնելով, որ գործը ընդունում է բավականին լուրջ ընթացք, 20 թվականի սեպտեմբերի 9-ին Պետրոս Ղազարյանի հետ հարցազրույցում, առաջին ալիքով, երկու անգամ հետքեց Պետրոս Ղազարյանի այն զեպարճական հարցը, թե արդյոք դուք ֆինանսավորել եք Բաբուխանյանին, երկու անգամ հետո, երկրորդ անգամ եկավ, և Տիկին Մինասյանը արդեն այդ հաղորդման մեջ շատ ճշգրիտ էր իր ձևակերպումների մեջ, և ասեց, որ ոչ, նրանք չեն ֆինանսավորում անձանց, և այդ թվում ինձ, և ֆինանսավորել են ծրագրեր, դա իրանց իրավունքն է, և եթե այսպիսի լիներ ձևակերպումը ձեր առաջին ասուլիսի ժամանակ, բնականաբար մենք որը խնդիր չէին ունենցես։ Բայց դուք սկզբից ասում էիք, որ ֆինանսավորել եք անձի, հետո արդեն մոտ մեկ տարի անց Պետրոս Ղազարյանի հաղորդման մեջ ասել եք ճշգրիտ բան ասել։ Ոչ, դուք ինձ չեք ֆինանսավորել, դուք ֆինանսավորել եք ինչ-որ ծրագիր այն կազմակերպության հետ քաղաքական իրավունքի ինստիտուտը կոչվում, որի հետ դուք արել եք ծրագիր, դա ձեր իրավունքն է։ Իսկ ես գործողվել եմ ազգային ժողովից մի կոնկրետ միջոցառում, որևէ առնչություն չունեմ ձեր և այդ կազմակերպության փոխհարաբերությունների հետ։ Ամբողջ հարց այդ էր, Սորոսի հիմնադրամի Հայաստանում գործունեության ընթացքում, իսկ դա շուրջ 25 տարի է, այստեղ ծախսվել է 56 միլիոն դոլար։ Եվ այդ գումարից ուղիղ գրանտների տեսքով, այսինքն մարդիկ դիմում են գրել, ստացել են կոնկրետ գրանտներ, ստացել են հազարավոր մարդիկ, ստացել են այսօր, ստացել են անցած տարի, ստացել են նախ անցած տարի, և այդ, և այդ, և այդ, մարդիկ կան, ովքեր ստացել են մինչև 5 միլիոն դոլար։ Հարց է ծալում, եթե պետք է Սորոսականների անուներ տայեք, ովքեր իսկապես ձեր կազմակերպության և Սորոսի գաղափարներին նվիրված են և համարում են դրանք ճիշտ կամ առաջադեմ, ապա ինչու նրանց անուները չեն տրվում, ովքեր երկարատև համագործակցություն ունեին ձեր կազմակերպության։ Այլ մեր հիշվեց, որ 20 տարի առաջ կար մի ծրագիր, այդ ծրագիրի մեջ կար ինչ-որ տոնց, այդ տոնց և այլ և այլ, ինչ փորվեց 20 տարի, 21 տարվա հնության 400 դոլարի պատմություն, և որ կան ասում 5 միլիոն դոլարի շրջանառություն ունեցող ծրագիր։ Եվ մատնանշվեց իմ անունը։ Պարզ է, որ դա մի դիմ էր։ Ակնհայտ է, որ դա մի դիմ էր։ Ինչու էր այդ միտումը կիրառվում, որովհետև ես, այո, և Սորոսի դատապարտողն եմ, և դատապարտում եմ ձեր գրասենյակի աշխատանքները, և դատապարտում եմ այն ծրագրերը, հիմնական մասը, ոչ բոլորը, բայց հիմնական մասը, որը դուք իրականացնում եք։ Ես համարում եմ դրան ուղված մեր ազգի և մեր երկրի դեմ։ Եվ դուք փորձեցիք ինձ անվանելով Սորոսական, իսկ ինձ բարական դա ոչ մի անվանել, այլ անարգել է, փորձեցիք ասել, թե իբր տեսեք, այն այլ է օգտվել, և այդ պրիոմ օգտագործում էր տխրահարճակ Պետրոս, այլ է օգտվել, բայց տեսեք, հիմա 20 տարի առաջ օգտվել, իսկ հիմա մեր դեմ խոսում, ոչ արդյունքս, մենք թույլ չենք տա, որպեսզի ազգային գործիչներին, ովքեր հանդիսանում են Սորոսի գաղափարների ընդդիմախոսները, դուք փորձեք այսպես դերաները փակել։ Սորոսական հայրը Սորոս երբական ազգանցյալ ազգանցի հետ ստեղծված բարը։ Հայրենի դասական կանոններով ականը նշանակում է պատկաններություն ինչ-որ մի ուղղության,
Նժդեհական, այդ ինձ ասեք նժդեհական, ես շնորհակալություն կասեմ։ Որտեւ ես այո, հետևում նժդեհի գաղափարախոսության հավանություն եմ տալիս այն գաղափարախոսությանը։ Եթե ինձ ասեք, չգիտեմ, պահպանողական, այո, ես պահպանողական եմ։ Պահպանողական գաղափարների կողմնակիցն եմ։ Եթե ինձ ասեք ազգայնական, չէի վիրավորվի, որտեւ ազգայինը ինձ համար շատ կարևոր եւ առաջնային։ Սակայն ես նվիրված չեմ եւ հակված չեմ Սորոսին կամ նրա գաղափարներին։ Եվ դա ինձ համար լավ զրպարտություն է, որտեղ իմ գաղափարախոսությունը ուղի հակառակ է եւ ինձ համար վիրավոր է։ Ինչու է ինձ համար վիրավոր է։ Այո, որովհետեւ շատ ու շատ մարդիկ համարում են Սորոսի գաղափարախոսությունը վտանգավոր ոչ միայն հայազգի համար, հայազգի համար, օրինակ, հայտարարեց ԱԱՑ պետը, որ դա վտանգավոր ազգակարգայիչ գաղափարախոսություն է, բայց նաև աշխարհի համար, եւ ոչ միայն արևելյան աշխարհի համար, այլ նաև արևմտյան աշխարհի համար, եւ ես ձեզ կարող եմ բերել Թրամփի ասացը 5 հոկտեմբերի 18 թվականին, բավականին վերջերս, Թրամփը մեղադրեց սորոսական սորոսականներին անվանեց ծախու պրոֆեսիոնալներ, իր դեմ հեղաշրջում կազմակերպելու մեջ մեղադրեց։ 20 օգոստոսի 17 թվական 70,000 ԱՄՆ քաղաքացի ստորագրել են հայտարարության տակ, որտեղ Սորոսը հայտարարում է տերորիստ։ Ավելի հաճ, հարաբերություն ձեզ ընդհատելու համար, բայց դատական փուլում դատավարության մասնակից եւ մասնավորապես հայցորը այն փաստական հանգամանքները, որ ի սկզբանե դրել էր իր հայցի ինքը, այլ հաստական հանգամանքներ հիմքերը կարգոչելու սահմանափակումով, օրինակ սահմանափակում են ապահովել։ Հիմա դուք փաստել եք, որ կարգոչում դինավորելու ձեր վիրավորված իրավը վիրավորան դիտարկել, հա, արտահայտությունը, որոնց մասին նախկինում դուք չեք խոսել եւ որոնք ձեր հայցի հաստական հիմքում դրված չեն իրավել։ Եթե ձեր տեքստի շարունակությունները նոր հաստական հանգամանքներ, ուղղակի ուղղությամբ տանեն այն հիմքերին, որոնք մասին այս գործիքության ընթացքում արդեն իսկ խոսել եք։ Հագերի դատար։ Դուքի տակ է։ Խնդրեմ։ Բալինա Հոգել, ըստերիցյան դատական ուղղիքը ուղարի կլ է տալիս դատական կործիսի ընթացքում այն հանգամանքները, որը կարևորում է տվյալ երկու շարժիչի ռանձը լսելի դարձնելու։ Այդ ու նաև այն անձանց կողմից եւ նման պայմաններում ես կարծում եմ, որ պետք է նստարկը գտնում է, որ պետք է հաստատի շարժանքը կամ այլ աշխատեսքը ներկայացնելու, կարծում եմ պետք է համաձայն գրադրել այդ հաստական հանգամանքների մասին ձեր ցանկությունը, այս ուղղով նախկինում տեղ ունեցած դատական դիստերի ժամանակ բարձրաձայնել է։ Բարի նախագահ, դիմությունի մասը բարձրաձայնել, մի մասը քիչ է բարձրաձայնել, մի մասը լիքը վերաբերում է քննադրել ԱՄՆ-ի որպեսի հաղթված իրավունքների վերականգնման հետ կապված դիպրոշը ներկայացնելիս ազատորեն դրսում կարող է։ Խնդիրը պարզապես օրենսդրի այդ սահմանափակումը նախատեսել նրանում է, որ պատասխանող կողմը ևս պետք է հնարավորություն ունենար այդ փաստական հիմքերին տեղյակ լինելու եւ դրան արձագանքելու ողջամիտ եւ ժամանակ եւ հնարավորություն ունենալ։ Հիմա ըստ ձեզ պատասխանող կողմը կարողանալու է կարգոչված փաստերի վերաբերյալ տեղում առարկություններ կամ դիպրոշ։ Հարգելի, ես չեմ կարող կարծիք հայտնել դատավարության դիսկոմը կարող է թե ոչ, ընդհանրի մասին հետեւյալն է։ Իրատերենք արտահայտվելու հաղթված իրավունքների հետ կապված հայտնելու իր դիսկոլոշումը եւ ըստ երիտան, որի դեր կարծում եմ, քի սահմանափակել։ Անձը արտահայտում է վերելը կոնկրետ օրինակ։ Եվ այդ օրինակը ասենք համրային դատի վերում։ Շատ լավ, եթե դրանք օրինակներ են բերվում, հիմա խոսքերի մեջ դառնում շանակ։ Այո, հարգելի դատարան, ես իմ նախորդ բոլոր երկներում ասել եմ, որ բազմաթիվ մարդիկ, բազմաթիվ քաղաքական գործիչներ, բազմաթիվ պետություններ արտահայտվել են Սորոսի եւ սորոսականության դեմ, պարզապես ես նա մեջբերումներ եմ անում, այսինքն ես իմ խոսքը պարզապես մանրամասնում եմ այն, ինչ որ ասել եմ նախկին։ Այո, նույն Թրամփը 1 սեպտեմբերի 18 թվականին չի բացառում, որ Սորոսը ֆինանսավորում է միգրանտներին, որ նրանք գերող են ԱՄՆ-ի սահմանի վրա։ Թրամփի մեջբերումները կարելի շարունակել։ Ռեդերիում այդ կազմակերպությունը արգելվել է 2015 թվականին։ Պուտինը նախազգուշացրել։
որ Սորոսը հայտնի պայթեցնելու մանյակ է, եւ երկրները տանում է դեպի ճգնաժամերի եւ քաղաքացիական պատերազմի։ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը բազմիցս մեղադրել է Սորոսին իր երկրում խառնաշփոթ կազմակերպելու մեջ։ Բելարուսում այս կազմակերպությունը առաջարկվել է 1997 թվականին, Ուզբեկստանում 2004 թվականին։ Իսրայելի ԱԳՆ-ն 2017 թվականին մեղադրել է Սորոսին իսրայելական պետականության քայքայման մեջ։ Հունգարիայի հրեական համայնքը, համայնքի ղեկավար Շլոմո Կովեշը նշել, որ Սորոսը Հունգարիայի համայնքի Հունգարիայի հրեական համայնքից է դուրս եկել։ Այդ մարդը Շլոմո Կովեշը ասել է, շատ մարդկանց աչքերում Սորոսը խորհրդանշվում է անբարոյական, կապիտալիստական սպեկուլյանտի։ Այս ամենը վիրավորական էր, բայց այն, ինչ որ ես ասել եմ նախորդ նիստերում, եղել ինչ է պատերազմ։ Պատերազմի ընթացքում մեր պարտության և մեր ահավոր կորուստների մեղքը մասամբ ես կապում եմ Սորոսի գործունեության։ Ավարտում եմ Հավիրի դատարան։ Ուրեմն Հավիրի դատարան։ Մենք ընդհանրապես հայցադիմումի երկրորդ հիմքերին առաջին անդրադառնում ենք, նաև փաստերին ենք անդրադառնում։ Հստակ սահմանվեց այն փաստերի շրջանակը և այն հիմքերը, որոնց շուրջ պետք է կողմերը հանդես գան և փորձեն ապացուցել իրենց նշած փաստերը։ Հիմա պարոն Մապուխանյանը դուրս է եկել այդ շրջանակից, ավելին ես մանիպուլյատիվ արդեն մոտեցում եմ տեսնում, որովհետև բոլորիս համար շատ ծանր է պատերազմում մեր պարտությունը, բոլորիս համար, և ես գտնում եմ այստեղ դա բարձրացնել և կոնկրետ, ասենք, Սորոսի միջոցով պատասխանողի հետ կապելը այլ խնդիր է լուծում, մանիպուլյացիվ, և ըստ էության ատելության խոսքը ատելությունը փորձում գեներացնել հանդեպ իմ վստահորդին։ Ես գտնում եմ, որ այդ առումով դատարանը պետք է միջոցներ ձեռնարկի, որպեսզի հայտնակում դատավարությունը իրականացվի։ Հարգելի հայցակում, քիչ առաջ դատարանի նկատառումն է սրան է վերաբերում, բայց քանի որ դուք ընդգծեք և նշեցիք, որ ձեր ստավոտ ընդհանրմենը մեջբերում է անում հայտի մարդկանց խոսքերից, որոնց մասին, ինչպես ձեր ստավոտ նշեց, նախկին դատականիստերի ժամանակ հայտները դիրքորոշում, որ բազմաթիվ հայտի մարդիկ են բացասական արտահայտվել, դրա համար դատարանը թույլ տվեց, բայց հաջորդիվ արդեն հայտարարությունները կարելի ասել նաև մեր հայցի առարկայի, հայցի փաստական իրավական հիմքի շրջանակից են դուրս գալի և գործի բնույթը ուսումնարանի ուղղվածությամբ ընթանում։ Այն ինչը, որ դուք համարում եք որպես վիրավորանք, որպես զրպարտություն, մանրամասն ներկայացվեց, նկարագրվեց նախորդ դատական իսերի ընթացքում ներկայացվել։ Ուստի այս առումով, այն ինչ որ վերաբերում է ձեր հայցը ներկայացնելուց հետո վրա հաստատ դեպքերին, և դա կապելը նաև ոչ այս գործով պատասխանողի անձի հետ, որտեղ ձեր հայցը կոնկրետ ֆիզիկականաց Լարիսա Մինասյանի դեմ է ներկայացված, իսկ ձեր հայտարարությունները, որոնք փորձում էին անել հիմնադրամի կամ հիմնադրամի հիմնադրի հետ կապելով, այդքանը չի առնչվում այս գործիքնության հետ, ուստի դատարանը այս մասով, եթե ունեք այդ հայտարարություններ վեճի էությանը վերաբերող և կոնկրետ այս գործի նախինում որոշված փաստական հանգամանքների շրջանակներում շարունակեք, եթե նոր փաստեր են ինքն ստանդարտ արդեն իսկ քնչեցված փաստերով։ Բարի դատարանի նախագահ, ըստ էության այս դատարանը կամ մեկ նախագահով և դուք եք։ Եթե վստահորդը խոսում է և տեղից ընդհատում է իմ հարգելի գործընկեր, ես դա կարծում եմ անգլիացրի և արգելված օրինակով։ Դա բացառիկ երկու իրավունք ունի նախագահ դատավոր և դիտում եմ նման ձևի փոխտալը վեր կենալը ավելի մարդիներով համարել, դիտում եմ անգլիացրի։ Դա դանա ամեն դեպքում թույլ տված կողմնակը, որովհետև դա կողմի փոխարեն, եթե կողմը չընդհատել, դատարանն էր ընդհատել, ինչպես մինչ այդ արդեն իսկ ընդհատել ձեր վստահորդին անձանց
Արդեն նախաձեռնում ես ասում եմ, որ եք հիմնում, դա բացառիկ իրավունքը վերապահված է ձեզ, ոչ թե դատավարը։ Շատ լավ, դատանը ցույց է տալիս, այս օրին այս գործով նախինում պատված փաստական հիմքերից բացի այդ փաստական հիմքերի մասին խոսք։ Ես հույս ունեմ, որ այս դահլիճում այդ ոչ թե սորսն է, թե լաջորը, այլ դուք։ Շատ լավ։ Եվ հույս ունեմ, որ սորսը իրեն այսպես ամենտեղ իրավունքի թույլ տալու, որ ամենտեղ վիրավորի տրանսֆի փոստը փակի, բերանս փակի։ Ուրեմն երբ որ ես ասում եմ հարգելի դատավոր, նախագահ, որ ինչու եմ ես վիրավորված, ինչու եմ ես համարում, որ ինձ խորապես վիրավորել են սորոսական անվաններով, դա իմ համար խիստ վիրավորական է։ Ես երբ ապացուցում եմ այն, ինչ որ գրված է այստեղ, այսինքն այն, ինչ որ մենք ասում ենք, ինչի համար ենք դատարան եկել։ Եվ ես ուզում եմ, երբ որ մենք ասում ենք սորոսական, նշանակում է ոչ թե տիպին Լարիսային ենք մենք նվիրվում, այլ մենք նվիրվում ենք Սորոսին, իրա ղեկավարությանը։ Դրա համար մեր փաստական նյութերը վերաբերում ոչ թե տիպին Լարիսայի տեսակետներին, նա ներկայացնում է իր ղեկավարը։ Դրա համար ես պետք է ասեմ հետևյալը. Նա պետք չի ինձ այստեղ ասել, որ ինչ-որ խոսքեր ենք ասում, ինչ-որ ատելություն ենք բանում, մենք ասում ենք այն, ինչ որ ասել են այս աշխարհի բավականին հարված մարդիկ։ Եվ այդ վերջապես վերջի խոսքը, այն ինչ ասել է ինքը Սորոսը 20 թվականի մարտի 5-ին բրիտանական Financial Times թերթում իր հոդվածում, որը կոչվում է Սիրիայում Պուտինի ռազմական հանցագործությունների պատճառով Եվրոպան պետք է գրավի Թուրքիայի կողմը, այս հոդվածում նա ասում է, միակ երկիրը, որ իր զորքերը ուղարկեց Ասադի և Ռուսաստանի գործողությունների պատճառով, Իդլիբում Փապուղում հայտնված խաղաղ բնակչությանը պաշտպանելու համար Թուրքիան, անցյալ ամսվա վերջին ռուսական բանակը սկսեց մի շարք հարվածներ, որոնց արդյունքում զոհվեց 34 թուրքական զորքի զինվոր։ Բայց այսպիսով Պուտինը կրկին խուսափեց սպանությունների համար պատժից։ Եվ ոչ անելով այդ հոդվածում աջակցել Թուրքիային, նա նշում է. Եվրոպան պետք է ամրապնդի Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի դիրքերը Պուտինի հետ բանակցություններում։ Նշեմ, որ Իդլիբում այսպես կոչված խաղաղ բնակչությունը, նրանք էին, ովքեր այս պատերազմում կռվում էին մեր դեմ։ Եվ նշեմ, որ պատերազմից հետո ես այս շքանշանը ստացել եմ ռուսական փարքի շքանշանը։ Եվ մեզ օգնության եկան ռուսական զինվորները։ Ես ստացում եմ, որ ես եւ ռուսական կողմը մենք բարիկադների մի կողմում ենք, եւ հայ ժողովուրդը եւ իր պատերազմ բարող հայ ժողովուրդը, իսկ դուք եւ Էրդողանը մյուս կողմում եք։ Հետևապես ես հենց այնպես չասեցի, որ դուք մեղավոր եք ձեր մասով այն ամենի մեջ, այն պատերազմի մեջ, այն կորուստների մեջ, որ մենք ունեցանք։ Եվ պետք չէ ինձ դատել, ես փաստել եմ ասում։ Եվ պետք չի ինձ ընդհատել, որ դուք պաշտպանում եք Էրդողանին ընդդեմ Պուտինին։ Եվ պետք չի ինձ ընդհատել, որ դուք ասում եք մեր առաքելական եկեղեցին իրեն շատ բան եք տալիս։ Եվ պետք չի ինձ ընդհատել, որ գրանտեր եք տալիս մեր բանակը քայքայելու համար։ Հարգելի հայցոր, ես վերջացեցի։ Առելություն կա, որպեսի կրկնեմ, ես փորձեմ նայեմ դրանց։ Բաց հասարակության հիմնադրամներ Հայաստան գրասենյակի գործադիր տնօրեն Հիլարի Սամիրասյանը, ինչպես օգտվել պատասխանով, մեդիա կենտրոնը 2011 թվականի մարտի 5-ին տված մամուլացումի ընթացքում
պատասխանելով դրա գրողի այն հարցին, որ կան գործիչներ, ովքեր ֆինանսավոր են կամ օգտվել են Սորոս հիմնադրամից, տվել է Հայկ Բաբախանյան անունը, անվանելով վերջինիս Սորոսական։ Այդ մենք գիտում ենք դա ինչ առաջացրեց, վիրավորական գրասեին, և որ գործնեությունը ծավալել պարոն Բաբախյանը Սորոսի հիմնադրամում, գիտում ենք դա զրպարտչական, գիտում ենք զրպարտություն։ Կոնկրետ արտահայտությունները, կոնկրետ բառերը, կարո՞ղ եք, մեջբերել, այն բովանդակությունը։ Ոչ, այս պահի չեմ կարող կերտել, որ բովանդակությունը գործի մեջ արդեն ապացույցի ժամանակ, դուք ես հետազոտենք, ես ասեմ։ Սա է հիմնականը, որ անվանարկել է հյուրաստավարտին, անվանելով վերջինիս ստեղության Սորոսական, այնքանով, որքանով վերջինս օգտվում է Սորոսի այդ հիմնադրամի ծառայություններից, և Կինարիսյան արտահայտել է, որ ժողովրդի մոտ այդ բաց հասարակական հիմնադրամը իրավանք կոչվում է Սորոսի հիմնադրամը։ Ես այդ ավել եմ, որ չմեջ ապացույցների հետազոտման ժամանակ արգելի դարտրան, ապնապարկի հետազոտեք, նորից այդ ժամանակ տպիալի հետ կապած ստապած։ Ես ասեմ, բար է Սորոսական, բարը մեզ համար դիտում է վիրավորական, ես զրպարճական, եթե ուզում եք դուք տիկի լարիս այդ տեքստը ամոչովի, ես ասեմ, այս պայն ես չունեմ է տեղ։ Մյուսը, դուք ասելով, որ հատկապես ձեզ ասել է Սորոսական, արդյոք կոնտեքստից կտրված չեք նման բանասում, ես ասեմ, թե ինչու, ես հիմա մեջ բերեմ որոշակի հատված, և այդ հարցի իմաստը կհասկացվի։ Մենք, ինչպես նշեց Դավիթը, ֆինանսավորել ենք ծրագրեր։ Ինչու եմ այս հարցը ասում, պարոն Բաբախանյանը անդրադարձավ նաև մեկ Պետրոս Խազարյանի մոտ հարցազրույցին Տիգին Մինասյանի, և ասաց, եթե այն վաղ ասուլիսի ժամանակ ասեիք այդ ձևով, այսինքն ծրագրերը ֆինանսավորվել, և ոչ թե անց, այդ դեպքում նորմալ կլիներ մոտավորապես, դա չէին դիտի որպես զրպարտություն։ Հիմա Տիկին Մինասյանի խոսքը։ Մենք, ինչպես նշեց Դավիթը, ֆինանսավորել ենք ծրագրեր, որոնք որ գտել ենք կարևոր, և մինչ այսօրը գտնում ենք կարևոր, որի շրջանակներում նշված, և էլ ավելի շատ, ավելի մեզ թվով անձինք ֆինանսավորվել են։ Մենք հիմա էլ գտնում ենք կարևոր, որ միջազգային քրեական դատարանը կարևորագույն մարդու իրավունքների պաշտպանության ինստիտուտն է, սա այն դատարանն է, այն կարծիքը, որի վերաբերյալ պարոն Բաբախանյանը գնացել էր Հունգարիա, Բուդապեշտ այդ միջոցառման մասնակցելու ինստիտուտն է, և այդ դատարանին նվիրված ռոմ ստատուտի դիտաժողովին էր, որ մենք ֆինանսավորել ենք Հայկ Բաբախանյանի ուղևորությունը։ Հայկ Բաբախանյանը չի կարևորը, Կոստանյանը չի կարևորը, այն ծրագրերն են, գաղափարներն են, որոնք այդ ժամանակ և ընդհանրապես կարևոր են մեր երկրի համար, դա է սկզբունքը ֆինանսավորելու։ Այն, որ դուք ասում եք, մենք հարցադրումների փուլում ենք, հա, դուք ամուսով որոշում եք փորձել, ասել, այդ ինչ ընթացեցի դրա համատեքստում, եթե հարցում եք, հանեց է դա, այն ինչ որ դուք ասում եք, որ Հայկ Բաբախանյանին ասել ես Սորոսական, անկախ նրանից դա վիրավորական է, թե չէ, արդյոք կոնտեքստից կտրված չեք ասում։ Շատ ամեն կա գնահատողական դատողություն, ասում ենք դիվանագետները խոսում են ժամերով, ըստ էության բան չեն խոսում, բայց իրանք ինչպես պետք է խոսեն։ Լրագրողները լրագրողական հետաքրքրություն են անում, որոշակի բաներ են գրում, տակ ինչ-որ բաներ փակվում։ Հարգելի պատասխանողը ուղղակի ցիտել է Հայկ Բաբախանյանի անունը, անվանարկելով և փաստելով, որ անգամ Հայկ Բաբախանյանը օգտվում է Սորոսի ծրագրերից, և գիտեք, դա ինչքան լավ ծրագիր է, որովհետև զարգացնում է քրեական իրավունքը։ Այստեղ քրեական իրավունքի խնդիրը չի, արգելի դատարան։ Այստեղ ուղղակիորեն 25 տարվա վաղալիքում է։ Արգելի պատասխանող կողմ, հարցը կուբերտ հայցորի, պատասխանում է ձնարկի չէ դեսում։ Լսում եմ։ Խոսում եք խանգարում է։ Ավարտեցի, արգելի։ Ունեք այլ պարոն Բաբախանյան, ձեզ որ կազմակերպություններ հրավիրել Բուդապեշտ, ասեցիք, որ այդ կազմակերպությունները հրավիրել։ Արգինատարան գոնցում արկա այդ կազմակերպության անունը այս պահին չենք օտարվելու։ Իսկ
Կարո՞ղ Պարտուլակյանը մտաբերում է։ Ներողություն, մենք մի որոշում, թե որ հարցին ու պետք է պատասխանեմ։ Չէ, մտաբերելու մասին ախոսքը։ Դες պատասխանեցի։ Փորձեմ հիշեցնել, Քորպի կամ Բուդապեշտի Սահմանադրական և Օրենսդրական Քաղաքականության Ինստիտուտ, այդ կազմակերպությունն է հրավիրել։ Հարգելի ներկայացին պատասխանեցի։ Հարգելի ես չեմ կարող հիշել, այդպես դա չէ, ասում եմ այնքանով, որքանով գործում արկա է այդ փաստաթուղթը, ես ցանկություն չունեմ մտաբերել 20 տարվա վարունության, բայց գործում արկա է։ Նաև մեր հայցադիմումի փաստացի շարժանում արկա է, հիմա հարցի իմաստը ուղղակի անհասկանալի է։ Ինչի այդ հարցը տրվում, երբ դա անհայտ փաստ է այս գործը։ Հարգելի պատասխանը ներկայացուցիչ, հայցակոմը իր կողմից ներկայացված իր որոշումներում և առարկություններում, օրինակ ձեր կողմից նորապացույցներ ներկայացնելու թիկունության վերաբերյալ, իրադարձության վերաբերյալ նշել է այդ կազմակերպությանը, եթե… Ես զարմանում, որ չեն հիշում այսօր։ Հայցակոմի իրավունքն է, ինչպես պատասխանեց ձեր շնչեցրած հարցին։ Այո։ Այդ հարցը։ Արդյոք նշված կազմակերպությունը չի Սորոսի հիմնադրամից։ Հարցը այս հարցի պատասխանը մեր կոմպիտենցիայից դուրս է այնքանով, որքանով պարոն Հայկ Բաբախանյանը գնացել այդ գործունեությանը և եղել ազգային ժողովի պատգամավոր, և օրենքով սահմանված կարգով ազգային ժողովը պարոն Բաբախանյանը գործողել է որպեսզի մասնակցի այդ գիտաժողովին։ Այդ հարցի պատասխանը կարծում եմ մեր կոմպիտենցիայից դուրս է, չեմ կարող պատասխանել։ Իգուցեք դուք կարող եք ասել, Սորոսի կողմից այն հարցին կներեք, հարցին ստրեշնյան։ Իգուցեք դուք ասեք, Սորոսի կողմից այն հարցին մեջ ինչ են հարցով ուզում մեզանի ճիշտել, եթե այդ հարցի պատասխանը կարող եք դուք տալ։ Դուք եք ասում, բացասարակության հիմնադրամները չի հրավիրել, այլ մեկ այլ կազմակերպություն, որը նույնպես Սորոսի կողմից է ֆինանսավորվում։ Հիմա խոսքը հետևյալի մասին է, որևէ քեմենք ենք ասում դա, որ նրա կողմից է ֆինանսավորվում։ Դրա հետ կապված ձեր մոտ խնդիր չկա։ Հարգելի գործընկեր, մեկ անգամ փաստում եմ, պարոն Բաբախյանը մասնակցել է գիտաժողովի և գործունվել է ազգային ժողովի կողմից։ Ավելի, ավելի, գործի մեջ կա հրավերի պատճենը։ Հրավերի պատճենի մեջ մի տար անգամ չկա, ակնարկ անգամ չկա, որ այդ կազմակերպությունը, որը մեզ հրավերել է, ես հայերեն կարող եմ ասել դրա անվանումը, Սահմանադրական և իրավաբանական քաղաքականության ինստիտուտ։ Անգամ մի տար չկա, որ ակնարկի, որ այդ կազմակերպությունը կապված է, չգիտեմ ում հետ, այդ թվում Սորոսի, այդ կազմակերպությունը կարող է ֆինանսավորել աշխարհի հազարավոր ֆոնդերից, կարող է ֆինանսավորել հազարավոր մեցենատներից, ինչ կապ ունի դա մեզ հետ։ Այսինքն, եթե ոստյունակ այս միկրոֆոնը գնվել է ինչ-ինչ կազմակերպության աջակցության, մենք պետք է ասենք, որ այսօր մենք օգտվում ենք այդ կազմակերպության աջակցությունից, որտեղ խոսում ենք այս միկրոֆոն։ Ինչ կապ ունի այդ կազմակերպության և ձեր կազմակերպության հարաբերությունները, դա ձեր և նրանց գործն է։ Ինձ հրավիրել է կոնկրետ կազմակերպություն, հրավերի մեջ ձեր կազմակերպության մասին տող անգամ չկա, և վերջացավ։ 25-09-2000 թվականին HSBC բանկի, ուրեմն բաց հասարակության ինստիտուտի օժանդակության հիմնադրամ հայկական մասնաճյուղի HSBC բանկ ԿԳ-ում արկա դրամային հաշվից ստացել է 2400120 դրամ։ Այո, ստացել են։ Եվ դա նախնական դատական նիստելու, դա ուղղակի քննարկվել է։ Հիմա դատաքննության հարցերի փուլում, եթե կասկած էր առաջացել մեր դիրքորոշում, մեկ անգամից փաստում ենք, ստացել ենք։ Մեր հարց չունենք։ Չունենք։ Դատան հարցունեք հարցեր։ Հարց կա։ Ինչ պատասխանով կողմի դիրքորոշում կլսենք, դատան են հարցեր ունի հարցը կողմի։ Հարգելի հարցակողմ, նշեցիք խոսքի մեջ, որ ձեր հստակի անունը տալը, դա արդեն իրավորանք է, զրպարտություններ և այլ։
Ճիշտ է հաստատանը, որ անուն տալն է այս դեպքում վիրավորելու դարբեր, թե անունը հիմնադրամի հետ կապել է։ Այդ նախագծում անուն տալու կապելն է, անունը հիմնադրամի հետ կապել։ Շատ լավ։ Ձեր ստաֆի փոխում նշեց, որ բազմաթիվ մարդիկ օգտվել են, ես շատ ավելի մեծ գումարներով եմ ֆինանսավորվել, բայց հենց իր անունն է այդ հաճախորդի ժամանակ ինչ է։ Միայն ձեր հստակությանը այն ժամանակ այդ հարցազրույցի ժամանակ հենց էլ այլ անձանցանում էր, որքան ես պետական ուտապել է, և այստեղ արգին նախագահի դերը դիտում։ Այդ 20-25 տարվա բանալության հատուկ սպրտելը տալ անձնավորության անձնավորության, ով իր ոչ գործնեության ընթացքում քննադատել, անձնավորությունը քննադատել, սուբյեկտիվ այդ քննադատություն տալու դատավորներ չեն։ Եվ միտումնավորը տրվել կապելով սովորսի հիմնադրամի հետ։ Այդ սա է այն դինապայքանը, բարձրում դատել է պետք կոնտակտական սենյակի դատա։ Ինչի, որովհետև անձը քննադատում է մի ոլորտ, և այդ ոլորտի ներկայացուցիչը ավելի հայաստանյան, ասենք, առաջի դեմքը այդ ոլորտի ասպանում պրիտ կապում սովորս։ Այդ սա է խնդի, որ մենք դիտում ենք պատկա աշխատությանը կապված հարց։ Ձեր վստահորդի խոսքում նշեց, որ… Հարցի պատասխանը… Խնդրեմ, եթե պատասխանին ասում շարունակում։ Անուն հնչեցնելը, պարտպես ցույց, ես իմ անունը բարձր եմ պահել, և հպարտանում եմ, և ոչ հնչեցնում եմ։ Անվանել ինձ սորոսական նշանակում է, անվանել ինձ մարդ, որը հետևում է Սորոսի գաղափարներին։ Ես չեմ կարող հետևել մի անձի գաղափարներին, ովքեր ով կոչ է անում պաշտպանել Էրդողանին։ Սա մեկ, երկրորդը, նույն հարցազրույցում Տիկին Մինասյանը տվել է ևս 2-3 անուն, երեքներ կապված են եղել մեր քաղաքական դիրքորոշման հետ, նույն քաղաքական դիրքորոշման հետ, մասնավորապես ազգային ժողովի նախագահ Արա Բաբլույան օրինակ, կամ չգիտեմ, պատգամավորի, որը մեր խմբարկության, հանրապետական խմբարկության անդամ է և պահպանողական գաղափարախոսության կողմնակից է, իսկ պահպանողական գաղափարախոսությունը և սովորականությունը դա հակադիր բևեռներ է։ Այսինքն խոսքը գնում է նրա մասին, որ Տիկին Մինասյանը փորձում է ասել, այդ տեսեք, այս մարդիկ ներկայացնելով պահպանողական, նժդեհական գաղափարախոսությունը, բայց իրանք նաև սովորականը։ Սա այո, ձեր հարցը շատ շնորհակալություն, ապացուցում է, որ կար միտում ցույց տալ, որ ազգային գործիչները, ազգային պահպանողական գաղափարախոսության կրողները իբրև իրական կրողներ չեն, այլ երկրի խաղաղ խաղ։ Ձեր խոսքում նշեցիք, որ շատ ավելի մեծ գումարներով ֆինանսավորվող անձինք են եղել, մինչև անգամ 500,000 դոլարի հասնող գումարներ են հատկացրել։ Հանրահայտ մարդկանց մասին է խոսքը, թե պարզապես միջոց ոլորտում հանգստում… Չէ, շատ ավելի։ Հարգելի դատարան, 2-3 առաջ ես մամուրով կարտացի, որ Դանիել Իոաննիսյան, ինչպես ազգանունը պարասխանով ասեցի, ոչ թե կես միլիոն, այլ 1,000,000 դոլար է ստացել։ Խոսքը այդ ժամանակահատվածին է վերաբերվում, երբ հարցազրույցը տվել այդ անձնավորությունը այդ ժամանակ արդեն իսկ եղել է այդ անձնավորությունը գործունեությունը ծավալում 10 տարի ու քիչ ավելի կամ պակաս եւ դրան է վերաբերվում ճիշտ ասած կարծացի զարմացա նաեւ հայտակրիչ էր բայց նաև հետևություն արեցի, որ ինձ այնպես պատվիրատուն ոչ չի տալիս։ Դեմը ինձ ծրագիրականացրեց, որքան ու պետությունը զարգացրեց, թե քանդես, դա արդեն ծոցամասում բնատական տողի մեջ։ Ձեր խոսքում, նաև ձեր ստարտի խոսքում, հավերաբար գործի հանգամանքներով օգտագործում սովորական բառը։ Արդյոք այդ բառը, երբ անձ իր խոսքում օգտագործում է, միտված է որոշակի այլ անձի օրինակ վիրավորելու կամ պարտադիր այդ բառը օգտագործել է իրենց ենթադրում է սրբապատություն կամ իրավունք։ Հարց հասկանալ է, հայտի դատարան ըստերության նաև պատասխանում է իր մամլասունցի ժամանակ, ասում է բաց հասարակության հիմնադրամ, որ կոնկրետ մի անձի համար սողսական լինելը կարող է վիրավորական լինի, բայց դա ընդունվում է անձնական կողմից։ Հիմա եթե մենք սոցհարցում անցկացնենք բաց հասարակական հիմնադրամ, կարծում եմ ավելի քիչ տոկոս է ճանաչել այդ հիմնադրամը, քան սա իր բացի սովորս։ Ըստ էության, դա է պատճառը, որ անանում ենք սովորս և ժողովրդի մեջ դա օգտագործվում է և ով կվիրավորվի այդ բառից, երբ ելնա, դա արդեն այլ խնդիր է, իսկ
կապակցումը հանգուցյալ ու շուտ է սորս։ Ինչպես ասենք, քաղաքացիական կապության ակտին իրենցման մարմին, ասում են ԶԱԿՍ եւ ուտումը հասկանում թե ինչն է վերաբերում։ Քաղաքանի հարցը վերաբերում է նրան, որ պատասխանողի կողմից այդ բառը արտահայտությունը հնչեցնելը հենց իր բովանդակային առումով է հնչեցվել այդ հարցադրույցի ընթացքում, այն ինչպես որ դուք եք դիտարկում այդ բառը որպես վիրավորան, որպես այդ պատասխանողի կողմից ճիշտ ասած ես քանի որ դուք եք ձեզ կարող նա վիրավորել այդ արտահայտությունից ուղղված իրեն, այդ կոնտեքստում եք դիտարկել պատասխանողի կողմից։ Միանշանակ ասում եմ, փորձեր մի քանի սովորականների անուն տալ պատգամավոր Պապուխանյան սորոսական ձեր սահմանում։ Ամբողջ հարցազրույցի ամբողջ իր տեքստն եք մեջբերում դիմանալ, թե դրանից հատված եք մեջբերում։ Ամբողջ կես ժամը։ Այդ այդ նախադա երբ նրանովին հարցի հարցը։ Նրանով պատասխանը ամբողջ պատասխանը։ Դա ամբողջական է։ Այսուն ամբողջական է։ Այո։ Կորցով մենք նախնական դատական ինստիտուտում շատ ծավալուն քննարկում ունեցանք այնուամենայնիվ ֆինանսավորում եղել է թե ոչ, ստորագրվել է ձեր կողմից թե ոչ, եւ այն այդ մասով շատ քննարկում ծավալվեց։ Հիմա նշված որ այդ բազմակերպության կողմից է, ծրագրի կողմից է հրավերը եղել, թե ով է իրականում ֆինանսավորել այդ ծրագիրը կամ բազմակերպություն, դա ձեզ չի նկատվում, ուզել պետք է չէր որ մտահոգեր։ Այնուամենայնիվ եթե իրականում այն ծրագիրը, որը որ դուք մեկնել եք այդ կոնտրակտի մասնակցելու, ֆինանսավորվել է հիմնադրամի կողմից եւ դրա մասին պատասխանողը իր խոսքում հնչեցրել է, որ ֆինանսավորում է եղել, դա դիտում եք որպես զրպարտություն։ Ծրագիրը դատարկվում է կանոնի անձը իմացել է, որ այդ ընդհանուր ֆինանսավորումը շատ է եղել, կոնկրետ տոնսի հետ կապված ֆինանսավորումը, որ եղել է Սորոսի կողմից, չգիտեմ ում փոխանցել է, նաև բանկին փոխանցել է, թե ոնց, դա բացարձակ իմացել ենք մենք այն ժամանակ եւ մտել ենք դատական պաշտպանության։ Այսինքն մեկ անգամ եւս փաստում են, որ պատգամավորը գնացել է գործուման, գործուման տեղիքով, հրավիրել տոնսով, ինչպես ասեցի վստահորս, բացարձակ չի եղել մեր կողմից այդ ֆինանսավորումը։ Եվ հարցի այնուամենայնիվ դեռ չի եղել, կարող էր չլինել, պարտավոր չէր ուսումնասիրել հետազոտել բարձր թե ով է այդ ծրագրի հետևում կանգնած, բայց եթե այնուամենայնիվ իրոք այդ ծրագրի հետևում այդ հիմնադրամն է, եւ հիմնադրամի գործադիր տնօրեն իր խոսքում նշում է, որ այդ ծրագրի ֆինանսավորումը եղել, դա զրպարտություն է դիտում։ Միանշանակ հասկացա հարցը, միանշանակ ինչու, որովհետեւ չի ֆինանսավորել Սորոսը ուղիղ Հայկ Բաբուխանյանին։ Սորոսը ֆինանսավորել է մի կազմակերպության, որը գործառույթներ իրականացնում է նաև այդ գումարի միջոցով։ Եվ իման դեպքում ասել, որ դու ստացել ես Սորոսի հիմնադրամից գումար, դա դիտում ենք մեր հասկին պատճառով։ Դուք ցեր խոսքում նշեցիք, որ վերջի հարցազրույցը, որ պատասխանողը տվել է հրապարակի մոտ, այդ հարցազրույցի ընթացքում նշել է, որ իրենք միայն ծրագրեր են ֆինանսավորում, եթե նման արտահայտություն նաև նախորդ հարցազրույցի ժամանակ դրվածներ, խնդիր չէր լինի։ Հարցազրույցի ընթացքում նման արտահայտություն պատասխանողը արել է, թե ոչ, նախորդ հարցազրույցի ասել է, որ իրենք միայն ֆիզիկական անձանց են ֆինանսավորել, դրադրվում կոնկրետ Հայկ Բաբուխանյանին, թե նաև խոսքը եղել ծրագիր ֆինանսավորելու մասին։ Գիտեք ինչ, հարցի մասին չի ասել։ Հարցազրույցի ընթացքում Տիկին Մինասյան ասել է բազմաթիվ նախադասություններ, մտքեր, որոնք նաև մենք ուսի նաև հակասում ենք։ Նաև։ Հիմա ես ամբողջ հարցազրույցից չեմ վիրավորվել, որ հիմա ես քննարկեմ 35-րդ րոպեին Տիկին Մինասյանը ինչ ասում։ Ես վիրավորվել եմ կոնկրետ իր արտահայտությունից, որ նա ինձ անվանել է սորոսական։ Թե ինքն էլ ինչ ասել, ինչ չեմ ֆինանսավորում, ու՞մ եմ սիրում, ու՞մ չեմ սիրում, այդ ինձ չի վերաբերում։ Հասկանում եք, ես ինձ կոնկրետ ձեզ ասում եմ նախադասություն, ո՞րց ինկացած է ձայնագրությունը։ Հիմա կես ժամ խոսացել եմ արդեն, ես պետք է այդ մնացած 29 րոպեից վիրավոր չեմ վիրավորում, ես վիրավորում կոնկրետ բան։ Հետևաբար ես ասել եմ, որ եթե նա ձևակերպումները իր տարա, այնպես ինչպես նախապատասխանեց հանրային հեռուստատեսությունում հարցազրույց տալով, այսինքն ասել, որ ոչ, մենք այդ մարդուն չենք ֆինանսավորել, դա ձեր բառը, ասել, ոչ, մենք չենք ֆինանսավորել կոնկրետ անձին,
Այդ ու ինձ հարցի Պետրոսի հարցի մեջ իմ անունը կա։ Այո։ Երկու անգամ փորձում էր Պետրոսը կորզել ձեզանից, թե ֆինանսավորել եք, դուք ճշմարտություն ասեցիք այդտեղ։ Եթե նույն ձևով լիներ ձեր խոսքը ձեր առաջի հարցադրույցի մեջ, ինչի՞ մասին։ Դուք ուզում եք ֆինանսավորել, ծրագրեր ֆինանսավորել, կազմակերպություններ ֆինանսավորել, մենք գնահատում ենք դա լավ կամ վատ, դա մեր գործը։ Հիմա հետևաբար ես մնացած Իրտիկին Մինասյանի մնացած հարցադրույցների մնացած խոսքերը կապ չունեն։ Ես ձեզ պատասխանում եմ, որ կոնկրետ այս բառը, այս վիրավորանքը ինձ հասցվել է, եւ ես դրա համար պահանջում եմ պատիվել դա։ Իսկ եթե այդ նույն հարցի ընթացքում նորից այդ միտքը հնչել է ինչ-որ հանրայինի, եթե հնչել, հա, որ իրենք ծրագրեր են ֆինանսավորում, ոչ թե կոնկրետ անձ։ Այն ամենայնի շարունակում եք ընդգրկել, որ դրան նախորդող արտահայտությունը ձեզ վիրավորում է։ Միանշանակ։ Միանշանակ։ Հայցադրի պատասխանը նաև պատասխանողի ներկայացուցիչի խոսքում, եթե ուշադիր եք, մեջբերվեց նաև պատասխանողի շարունակությունը, հա, ձեր անունը նշելուց հետո նաև ձեր անունը կապված հստակեցում արձաբանում, որ իրենք ծրագիր են ֆինանսավորել, այլ ոչ թե անձանց։ Հետևաբար։ Դա չեք դիտարկում որպես հերքում ավելի վաղ ասած արտահայտության, նույն հարցազրույցի ժամանակ։ Ես դեպին նաշանսի ես երկում եմ նախորդ հասարուսը։ Ես սխալվեցի։ Կներեք։ Դեքի կներեք։ Սամայ։ Երկրորդը ասացի, որ կար միտում իմ անունը հնչեցնել։ Եթե ֆինանսավորում եք ծրագիր, է ֆինանսավոր եք։ Իմ անունը չեք տալիս։ Ինչ կապ ունի իմ անունը։ Այդ մի քանի հասար մարդու անվան հետ դուք ավելի շատ կոնկրետ գործ եք ունեցել, տվել եք ուղիղ մարդկանց ֆինանսավորել եք ուղիղ ինչ-որ անձանց ծրագրեր եւ այլն։ Դուք այստեղ ֆինանսավորել եք ինչ-որ մի Հունգարիայում գտնվող կազմակերպության ծրագրի մի փոքր մասը, հավանաբար գուցե եւ ես չգիտեմ, հա, բայց տալիս եք իմանալ։ Հետևաբար նախ դուք հակասում եք տվյալ դեպքում հակասել եք Տիկին Մինասյանը իր հարցազրույցի մի նախադասությունը հակասել է մյուս նախադասությանը, եւ դա չի ասել, որ ես երկում եմ նախորդ ասածը ներողություն եմ խնդրում։ Այդ դեպքում ես կասեմ մարդը հետքեց իր խոսքը սկզբից սայթակեց կամ ճիշտ չձևակերպեց, հետո հետքեց ասել կներեք։ Հա, այդ ներողություն բառն հենց դրա համար ենք մենք ասում, ավելին ես մի քանի անգամ եւ իմ ներկայացուցիչ այս դահլիճում եւ ես ամուրով մի քանի անգամ առաջարկել եմ Տիկին Մինասյանին, որ ներողություն խնդրեք, վերջացեք։ Դա հրապարակված է թերթերում, թերթերից մեկը այստեղ դրված է, եթե կտի ես ցույց կտամ։ Իրավապահ դատական միստերի եկի ժամանակ նախագահ դատարը հատուկ միստեր ծածկեց հետևյալ հարցը, որպեսզի ճշտ է պատասխանում ներկայացուցիչը, պատասխանում է հենց այդ ֆորմատով, որ եթե ռեգուլատորի մասնակցությունը եւ նկատի ունեցել որ ծրագիրը ֆինանսավորում է, պատրաստ է հաշվի ներկա, ես ծրագիրը հաջորդ դատական միստերի պատասխանում է ներկայացուցիչ եկա, ասեց ոչ, մենք հաշվի անհանգստ չենք։ Մարգելի պատասխանատվով տեսնում ենք ձեզ ձեր առաքելությունները։ Առաքում եք պահանջի դեմ, շարունակեք առաքել։ Պահանջի դեմ առաքում եմ դատարան, ամբողջությամբ դեմ առաքում։ Մեր ճանաչության ուծելու հնարավորություն։ Հնարավորություն չկա, որովհետև Տիկին Մինասյանը ուղղակի է ասել, որ ծրագրեր են ֆինանսավորում, եւ այն չի ասել, ինչ որ հայցոր կողմն է նշում մեր, եւ երկրորդ անգամ դա, եթե այդպես ընկալվել, վիրավորական կամ զրպարտություն չի։ Սա դիտաբանական դիտարկման հետ կապված, ուրեմն ընդերցեմ 1871 ոդվացի ինչ է նշանակում վիրավորանքի զրպարտություն, շատ կարճ է ու անդրադառնան մնացածի։ Երկրորդ մասի անվազային նշվածով պատիսում օրենքի, օրենսգրքի մասով վիրավորանքը, խոսքի, պատկերի, ձայնի, նշանի կամ այլ միջոցով պատիվը, արժանապատվությունը կամ գործարար համբավը արատավորելու նպատակով կատարված հրապարակային արտահայտությունն է։ Մեկ, և զրպարտությունը, սույն օրենսգրքի մասով զրպարտությունը անձի վերաբերյալ այնպիսի փաստացի տվյալներ հրապարակային ներկայացումն է, որոնք չեն համապատասխանում իրականությանը, և արտագոնում են նրա պատիվը, արժանապատվությունը և գործադար համբավը։ Հիմա խոսքը գնում է հետևյալի մասին, ըստ հայցի և նոր ըստ
հայցոր կողմի հայտարարության, որ հայտիկին Մինասյան նախարի Պաղուխանյանին ասել է սորոսական, դա դիտում է որպես վիրավորանք, և նախնական, նախնապատրաստական փուլում ես ինչպես հասկանում էի, նաև ֆինանսավորման հետ կապված զրպարտություն, դա է, հիմա անդրադառնում եմ երկու հանգամանքին, առաջինի հետ կապված, վիրավորանք? Նկատում եք առաջին։ Եվ վիրավորանք եւ զրպարտություն, բայց խոսքի հետ կապված, դավորյա խոսքի հետ կապված, այսինքն ես կհրապարակեմ հիմա այն հատվածը, որը որ Լիկին Մինասյանի եւ լրագրողի հարցը եւ պատասխանը, որի հետ կապված մեր իմ վերլուծությունը կանեմ, արդյոք այստեղ կար նպատակ որևէ մեկին, այդ թվում պարոն Բաբուխանյանին վիրավորելու թե չէ ընդհանրապես, եւ երկրորդին չեմ էլ նույնիսկ ենում, որ լավ վիրավորանք չի ընդհանրապես, որովհետև հենց կողմը մի պասես, որ գնահատող դատողություն կա, օրինակ, եթե այդ հիմնադրամից անձը գումար է ստանում, հասարակության մեջ ասում են սորոսական, որովհետև գիտեն դա սորոսի հիմնադրամն է, հետևաբար այդ գումար ստացողը սորոսական է, այսինքն դա կարող է հանրության մեջ ընկալվել այն անձանց հետ, ովքեր այդ հիմնադրամից ֆինանսավորվում են։ Բայց հիմա տվյալ ասուլիսի 03-03-2019 թվականի 29.01 վայրկյանից լրագրողի հարցը։ Տիկին Մինասյան, մյուս այսպես կոչված մեղադրանքը նաև այն է, որ քաղաքացիական հասարակության այն ներկայացուցիչները, որոնք ժամանակին դարձյալ այս կամ այն կերպ ֆինանսավորվել, կամ օգտվել են հիմնադրամի միջոցներից, այժմ նրանց մի մասը նաև կառավարության օգակներում է։ Ինչպես դուք սակում եք, ինչպես դուք սակում եք նախարարը, եւ շատ են մեղադրում նոր կառավարությանը, որ նրանք այսպես կոչված սորոսականներ են, եւ պետական շահը այդքան էլ առաջ չեն տանում, այլ կոնկրետ ձեր հիմնադրամի առաջադրած սկզբունքներն են փորձում ներկայացնել։ 29.40-ից Լարիսա Մինասյանի պատասխանը։ Ես համոզված եմ, որ եթե ես խնդրեի դուք այդ սորոսականների չակերտավոր, հենց այդպես էլ ասում եմ, անունները տայի, այդ պայծ արդեն ասում է չակերտավոր, անունները տայի, դուք կթվարկեի, ես էլ կփորձեմ մի քանի սորոսականների անունները տամ, օրինակ նախկին ԱԺ-ի նախագահ Արամ Աբրոյան, պատգամավոր Բաբուխանյան, պատգամավոր Կոստանյան, պատգամավոր Կարեն Բեկարյան, սորոսականներ ձեր սահմանումով ասում են։ Ես մեկ անգամ եւս ուզում եմ նշել, որ մենք որևից է կերպ պատասխանատվություն չենք կրում ծրագրից դուրս կատարվող գործունեության, արդեն ծրագրի մասին խոսում են, որ ծրագրի գործունեությանը ես թվարկում եմ այն մարդկանց, որոնք ձեր սահմանումով, եթե ասում են ձեր, որի հետ ես բացարձակապես համաձայն չեմ, կլինեն նաև սորոսական։ Լրագրող ասում է սորոսականներին, ասում է ձեր սահմանման, ես դրա հետ համաձայն չեմ, հստակ է ասում, ուղիղ է ասում, կլինեն նաև սորոսական։ Պատասխանելով մենք այդ լրագրողի հարցի, թե կարող են հրապարակել հիմնադրամի միջոցներից օգտված անձանց ցուցակ, Տիկին Մինասյանը 32.09-ի պատասխանում է, ոչ թե կարող են հրապարակել, դրանք հրապարակված են եւ եղել են հրապարակված մեր կայքում, որպես ծրագիր, որպես ծրագրի անվանում, ղեկավար գումար, մենք ինչպես նշեց Դավիթը, ֆինանսավորել ենք ծրագրեր, որոնք որ գտել ենք կարևոր եւ մինչ այսօր գտնում ենք կարևոր, որի շրջանակներում նշված եւ այլ շատ ավելի մեծ թվով անձին ֆինանսավորվել են, դա էլ ասում։ Մենք հիմա էլ գտնում ենք կարևոր, որ միջազգային քրեական դատարանը կարևորագույն մարդու իրավունքների պաշտպանության ինստիտուտն է, եւ այդ դատարանին նվիրված Ռոմ ստատուտի դիտաժողովին է, որ մենք ֆինանսավորել ենք այդ Բաբուխանյանի ուղևորությունը։ Այդ Բաբուխանյանը չի կարևորը, Կոստանյանը չի կարևորը, կարևորը այն ծրագրերն են, գաղափարներն են, որոնք այդ ժամանակ եւ ընդհանրապես կարևոր են մեր երկրի համար, դա է սկզբունքը ֆինանսավորելու։ Հարգելի դատարան, այն հատվածը, որը որ վերաբերվում ասի, որտեղ հնչեցվել է պարոն Բաբուխանյանի ազգանունը, սա է, որևէ այլ չկա, եւ այստեղ
իմ հրապարակում է, որևէ դիտավորություն դիտավորելու կամ բավականության որևէ այլ ազգանում, որ հնչեր չկա, պարզապես չկա։ Մյուսը ֆինանսավորումը զրպարտության հետ կապված։ Իմ ուղղակի հարցին նախապատրաստական թողում էր այդ փաստը, ընդունել էր կողմը, այդ թվում դատարանի հարցերին ես նույնիսկ ասենք ժամանակներով դատական նիստի ձայնագրություններից անել եմ, բայց հենց ուղղակի հարցից հետևյալ բովանդակության, բաց հասարակության ինստիտուտի օժանդակության հիմնադրամ հայկական մասնաճյուղի, այսինքն Սորոսի հիմնադրամ, այսպես էլ ասենք, HSBC Bank Հայաստան ՀԲՄ արկա դրամային հաշվից գումար տասել եք, թե չէ, պարոն Բոկ, գործընկերս ասաց, որ այո, այսինքն այդ գումարը, ու հայստիկն էր ասեցի 24,000 դարության դրա, այդ գումարը ստացվել է հենց բաց հասարակության ու ժանդարկության հիմնադրամից, այսինքն նման նշումը, որ ֆինանսավորվել է, զրպարտություն չի կարող լինել ընդհանրապես, ավելին զրպարտությունը ամբիսի իրականությունը, եթե պետք է ոչ միայն իրականությանը չհամապատասխանի, այլ արատավորի անձնապատի արժանապատվությունը, գործարար համբավը եւ սահմանադրական դատարանը եւ Վճռաբեկ դատարանը իր որոշումներով անդրադարձել են նաեւ դրա ներ մեկնաբանում, ավելի մեկնաբանությանը, թե որ դեպքում հակաիրավականարող պետք է հակաբանական եւ այլն եւ այլն նման արարքները կարող են զարգացում լինել։ Մեր պատասխանները մանրամասն գրել են կրկին չհանրադառնալ ես հրապարակելով, ինչպես կողմը չէ հրապարակեց հայցադիմումը, դրա ներասումը, եւ զուտ փաստի ուժով արդեն ոչ արկա է զրպարտություն, որովհետեւ կողմն են ընդունել, որ այդ գումարը հենց բաց հասարակության հիմնադրամի ների հաշվից ստացել է եւ մասնակցել է այդ ծրագրին։ Տիկին Մինասյանի խոսքը հենց այդ մասն է, որ կոնկրետ ծրագրի համար ֆինանսավորվել է։ Ես գտնում եմ, որ վիդավորանք ու զիտպարտություն չկա, ավելի պարոն Բաբուսանյանը այն ինչը, որ Պետրոս Ղազարյանի հաղորդման ժամանակ լսելով ասում է, որ եթե այդպես ասել, որ ծրագիրն է ֆինանսավորվել, դե բանի խնդիր չէի տեսնում, հենց այդպես էլ այստեղ է հարցված, եւ ես այդպես էլ չեմ հասկանում, ինչու է նման իրավիճակում այդ խնդիրը տեսնում։ Ինչ վերաբերում է հաշվության հարկելու դատարան, հենց դրա համար հաշվության ստեղ չի կարող լինել, որովհետեւ մենք ուղղակի ասել ենք, ինչը որ կողմն էլ չի համարում, ասենք վիրավորանք կամ զրպարտություն, ստեղ իրանք մի բան են ասում, որ մենք ինչ այլ բան ենք ասել, բայց մենք ուղղակի ենք դա ասել, վիրավորելու նպատակ չի եղել, եւ այլն, եւ կողմի հայտարարությունը, որ դուք ասեք թուլիմացություն է, ոչ թուլիմացություն չի եղել, ուղղակի է դա նշվել։ Տիկին Մինասյանը վիրավորելու ոչ նպատակ ունեցել, ոչ մի ուն ունեցել է, ոչ վիրավորել է։ Այսքանը գտնում եմ, որ հայցը պետք է մերժվի, ինչ վերաբերում է նատական ծախսերի մասով, մենք ներկայացրել ենք նախորդի, դեռևս ես ասեմ, որ պատասխանի դիսորոշման ինձ, ու 100,000 դրամի նախորդ ներկայացուցիչն է դա ներկայացրել, չնայած Տիկին Մինասյանը շատ ավելի մեծ գումար է փաստաբանների վճարում, բայց 500,000 դրամի հետ կապված կա մարդկինը ներկայացված, ես ասեմ, դատանում 12-ը 12, 19 թվականին մուտքերված դիմումով է նշված։ 500,000 դրամ։ Այո։
Հաստատման Աշոտ Թորոսյանի կողմից։ Այո, բայց դիտին Մինասյանի օգտին բժշկական հետակագումը արել քան օգտին Մինասյանը։ Պայմանագիրը դիտված Գուլյան և գործընկերներ հաստատանական Գրասենյակի հետ։ Դուք էլ եք այն Գրասենյակի։ Չէ, այդ Գրասենյակի չեմ, քանի որ դատանը պետք է ամեն դեպքում անդրադառնալ այդ հարցին, ես նաև ունեմ Մեջմիան Պետրոսյան հաստատանական Գրասենյակի հետ դիտված պայմանագիրը եւ բնօրինակ եւ հաստատվելու համար եւ պատճենը կներկայացնեմ։ Ճիշտ հաստատած դատանը 2000 նախկինում երկու պահանջվել է, դա եւ նախորդ հաստատանի եւ ձեր կողմից մատուցած ծառայություններն են։ Հարգելի դատարան, իմ ծառայությունների առաջացանի համար 400,000 դրամ է, բայց ընդհանուր դիտին դատական ծախս որպես դիտին Մինասյանի 5000 դրամ են առաջացել համար ակնկալում։ դատանը արդեն իսկ վերջերս ապացույց ներկայացավ Կայանի հաստատական ծառայության վերաբերյալ 15/03/2020 թվական ծրագրված պատվիրատուրայի Մինասյան Մերձումյան Պետրոսյան հաստատական գրասենյակ ՍՊ բնօրինակ վերադարձնում աճում գտնվում դոկումենտային դատական ծախսերի բաշխման մասին։ Ավելացնելու այդ բանը ծրագրում Հանգերի դատարան ուզենային մի քանի ճշգրտում և ավելացումը։ Ես մի անգամայն և մի անշնակ խոսել եմ փաստերի մասին և փաստերը այնպիսին են, որ ներկայացրեցին, որ փաստացի եղել է շնոր և ստացվել է ֆինանսավորում պարոն Բաղոխանյանի կողմից։ Դա փաստ է և որպես այդպիսին ձերբակալություն չկարողանում։ Մենք ավելացում այն, որ կազմակերպությունը, որ դավիրել և ֆինանսավորել է, դա ուրիշ կազմակերպություն։ Փաստացի կազմակերպությունը, ինչպես ճիշտ նշված անվանումը, դա ճանաչման և իրավական քաղաքականության ինստիտուտը, անգլերեն հապաղումակողի, դա բաց հասարակության հիմնադրամների գլխամասի մասը։ Դա առանձին անգամ մեզնից դուրս չի, մեր ֆինանսավորումով չի, Սորոսի ֆինանսավորումով չի, դա Բուդապեշտի գրասենյակի ծրագրերից մեկն է։ Իրավական ծրագիրը Բուդապեշտի գրասենյակում ուներ այդպիսի անվանում՝ Constitutional Legal Policy Institute։ Կազմակերպվել էր Բուդապեշտի Սորոսի գրասենյակի կողմից, կողմի կողմից, ֆինանսավորվել էր Սորոսի Բուդապեշտի գրասենյակի կողմից մեր միջոցով և հրավիրվել էր մեր կողմից, որովհետև ծրագիրը, որով ես կարծում եմ, այսօր առավել քան երբեք մեր երկրի համար կարևորագույն է, և եթե հանկարծ այն հաջողվի, մենք ունենայինք հիմա մի շատ ավելի մեծ հնարավորություն, մեր կոտրված իրավունքը պաշտպանել հենց այդ դատարանում, Հաղգայի միջազգային քրեական դատարանում, International Criminal Court, որի մասնակցության համար պատգամավորներ տարբեր երկրներից, նաև Հայաստանից ստացան հնարավորություն մասնակցել այդ դիտաշողովին, որտեղ վերադառնային իրենց երկրները և իրենց ազգային ժողովների ներկայացնեին, արդյոք կարևոր է, արդյոք պետք առաջացնել, թե ոչ, բայց դա որպես ծրագրի մասն է, իսկապես կարևորագույն ծրագիր է, այսօր առավել քան ծրագիրը ֆինանսավորել է, դա ես դա այն ընդգրկում ունեցել, երբ ասել եմ, որ ծրագիրը ֆինանսավորում, ինչի եմ սա ես ասում, որովհետև այսպես է ներկայացնում ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի ղեկավարին իմ աշխատակցի կողմից, և այսպես է ներկայացվել պարոն Բաղոխանյանի ներկայությամբ, և
երկու պատգամավոր գործուղել են Բուդապեշտ, ստացել են շնորը, գնացել են Բուդապեշտ։ Ես որևից է ծրագրի, որևից է մեր գործընկերի և որևից է ծրագրի կատարողի, երբևից է չեմ կարող վերաբերվել առավել քան հարգանքով, որովհետև բոլոր ծրագրերը ունեն միայն մի նպատակ՝ աջակցել այն բնագավառներին, որին որ նվիրված են՝ իրավաբանություն, գիտություն, տեղեկատվություն, մանուկ և իրավական դաշտ։ Եվ այսպիսով ինձ համար մեծ ցավ է, երբ տարբեր արդեն վերջի տարիներում դա ստանում է ինչ-որ դիտակավորում, և դրա համար էլ ես ասում եմ չակերտավոր Սորոսական, որի հետ ես համաձայն չեմ, բայց եթե դու պնդում եք այդ, ասում եմ ես թղթակցին այդ բանը, ես պրոտոկոլ ասեմ, որ նաև այս մարդիկ են ստացել, ցույց տալով մի նպատակ ունենալ, ցույց տալով, որ գրասենյակի համար, մեր հիմնադրամի համար, բացարձակ կարևոր չի, որ գաղափարախոսությանն է հարում այս կամ այն գործիչը, որ ուսակցության պատկանելիությունը ունի այս կամ այն գործիչը, բայց կարևոր է ծրագիրը, նրա արդիականությունը երկրի համար, նրա կարևորությունը երկրի համար։ Եվ այդպիսով ես ասում եմ, որ պարոն Բաբլոյանը, դոկտոր պրոֆեսոր Բաբլոյանը, որ այդ ժամանակ եղել, դրանից առաջ ծրագիրը ստանալուց հետո եղել է նաև պատգամավոր և հանրապետական ուսակցության անդամ, մեզ համար շատ կարևոր ծրագիր, երկրի համար շատ կարևոր ծրագիր է արել մանկական պալիատիվ խնամքներ դնելով Հայաստանը։ Երբևից է կախված չի եղել մեր ֆինանսավորումը, արդյոք այդ կարևոր ծրագիրը հանրապետականը կամ թե դաշնակցական ուսակցությանները, թե որևից է մեկը, ես համար կարևոր է եղել երեխաների ամոքիչ, ցավ ամոքիչ ծրագիրը, և մենք այն արել ենք։ Ծրագրերը չեն արվում ինքնուրույն, ծրագրերը անում են մարդիկ, շնորները ստանում են մարդիկ, պատասխանատվություն այդ ծրագրերի համար կրում են մարդիկ, և մենք շատ շնորհակալ ենք այն ծրագիր կատարողներին, ովքեր այդ ծրագիրը բարձրից չկատարել են, և երբ եմ ասում, եթե այս ծրագիրը կատարվեր ու իրականանար, մենք ունենայինք լրիվ ուրիշ հնարավորություն, այսօր մեր իրավունքը պաշտպանելու։ Նաև կուզենայի ասել, որ ցավում են, որ անգամ այստեղ հարգարժան դատարանում հնչում է մանիպուլատիվ և ոչ ճիշտ տեղեկատվություն, առայն որ Դանիել Իոնիսյանը ստացել է 1 միլիոն հագելի պատասխան ըստ գործի էության, հա՞, գործիությամբ ես այդ մասով որպես այսպես ասած դատանի հարցման պատասխան հնչեցրեց, եթե դատանը փորձեց հասկանալ այ արահայտ մարդիկ եղել են ֆինանսավորվող այդ շրջանակներում ամենը։ Դա ճիշտ է, չէ, դրա համար չեմ ասում, որ դա 1 միլիոնը բացարձակ իրականության համապատասխանը։ Ինչ կապելի դա այս փորձի հետ։ Այնքանով, որ քննության ժամանակ կարծում եմ ինչքան ավելի իրականությանը և ճշմարտությանը մենք լինենք մոտ, այնքան ավելի հարգանքը կցուցաբերենք դատարանի և միմյանց հանդեպ, միայն այսքանը։ Իսկ այն թե որ երկրներում մեր հիմնադրամը հակվել է, ապա այն հակվել է Ադրբեջանում, քրեական գործ է սկսվել Ադրբեջանում, այն հակվել է Թուրքիայում, և Թուրքիայում հիմնադրամի տնօրենների խորհրդի նախագահը հիմա ձերբակալված է իր հայերի հանդեպ շատ մեծ սիմպատիա ունենալու պատճառով, Օսման Կավալա։ Այնպես որ փաստերը սրանք է։ Այսպիսով հրավիրել և ֆինանսավորել է Սորոսի հիմնադրամը, Բուդապեշտի գրասենյակի և հայաստանյան գրասենյակի միջոցով, այսպիսով ծրագիրը միանշանակ շատ կարևոր է եղել, ծրագրի համար ստացվել է ֆինանսավորում, ցավոք ծրագիրը չի կատարվել այնպես, որ կարող է կատարվել։ Իհարկե ոչ մի կերպ սա չեմ ուզում բերել որպես կատարողի դերություն, որպես ընդունել և ռատիֆիկացիան է, դա շատ ավելի մեծ գործ է, քան մի պատգամավոր կարևորը։
այս խանը շնորհակալ։ Բարձր։ Շնորհակալ։ Կարելի նախագահ, ստեղծական դիկորոշում հայտնելուց պատասխանը մանիպուլյացիա բառը օգտագործեց իրավապաշտպանի նկատմամբ այն դեպքում, երբ օրենքի ուժով դիկորոշում հայտնելուց կարծում եմ, եւ ես կարծում եմ նախագահը ներ հայտարարության վրա դիտարկություն անելու ու փչացնելու։ Եվ եթե ասում է մանիպուլյացիա հայտարարություն արեց, 1 միլիոն չի ստացել, ապա թող ասի Դանիել Իոնիսյանը պաստառը ընդհանրացնում, ինչքան դու ասում ես։ Մարգերի հայցվել էր բաց իշտատան արդեն այդ մասով պատասխանող կողմի դիտողությունից, ճշտությունի առհասարակ այդ հարցը այս գործի քննության հետ դրա համար այլ հարցեր, հա, եթե կարելի է։ Այո։ Այո, դուք բացատրեք կարգը ինչպես է ֆինանսավորվում բաց հասարակության հիմնադրամը, մասնավորապես ցանկանում եմ ստանալ հետեւյալ հարցի պատասխանը, դիմում է ներկայացում, դիմում չի ներկայացում, հաշվի հետո ծրագիրը իրականացնում են, հաստատում են, չեք հաստատում, որից հետո հաշվետվություն ներկայացնում է, թե չի ներկայացնում, այդ ֆորմատը ցանկանալի պատասխանը։ Շնորհակալություն, ծրագրերը շատ տարբեր են, և ծրագրերը ֆինանսավորվում են տարբեր եղանակներով, եթե կարելի է ասել։ Կան ծրագրեր, որ ֆինանսավորվում են մրցույթի միջոցով, հայտարարվում են մրցույթ, դիմում են կամ անձինք, եթե դա անձնավորված հետազոտական ծրագիր է, կամ կազմակերպությունները, կամ երկուսն էլ կարող են դիմել։ Ծրագրերը կատարվում են նաև մյուս մասնաճյուղերի, որովհետև բացասական հիմնադրամներ ունեն մասնաճյուղեր Բուդապեշտում է, Բրյուսելում է, Նյու Յորքում է, Լոնդոնում է, որտեղ կան ծրագրեր, օրինակ Կոպին ծրագիր, եթե այդ ծրագրերը նաև կազմակերպում են ինչ-որ միջոցառումներ կամ ինչ-որ ֆինանսավորում են հատկացնում Հայաստանում, հայաստանյան կազմակերպությանը, ապա դիմում են այդ կազմակերպությունները, այդ ծրագրերը Կոպին օրինակ դիմում է մեզ, մենք էլ դիմում ենք ընդրված կազմակերպությանը կամ առաջարկող կազմակերպությանը։ Այս դեպքում, այդ երկրորդ եղանակն է եղել, երբ կազմակերպվել են այսպիսի գիտաժողով, որտեղ հրավիրվել են տարբեր երկրների, ոչ միայն մեր տարածաշրջանի, բայց շատ ավելի լայն, որովհետև միջազգային քրեական դատարանը նոր էր ստեղծվում, կազմակերպել է գիտաժողով այդ դատարանի շուրջ, և տարբեր երկրների պարլամենտի պատգամավորներ հնարավորություն ունեին մասնակցել։ Կոպին Հայաստանում, Հայաստանից այդ ձևով մասնակցություն է ունեցել նաև օրինակ ոստիկանական դպրոցի դասախոսներին, որովհետև Կոպին նաև կազմակերպել ժամանակ օրինակ ելույթ։ Ընթացքում վերապատրաստում այդ դասավանդողների համար։ Կոպիում այդ ձևով մասնակցել են նաև Երևան պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետի երիտասարդ դասախոսները, որոնց էլի մենք դիմում ենք կոպի առաջարկով, ընտրում ենք մասնագետների, ով ցանկանա մասնակցել և ունի բավարար ցենս, կրթական կամ աստիճան, գիտական, և ուղարկում ենք այդ թեկնածությունները, մեր գործընկերներին։ Այս դեպքում եղել են պատգամավորներ, մենք դիմել ենք պետաիրավական հանձնաժողովին, այնտեղից ստացել են պարոն Հայկ Բաբուխանյանի թեկնածությունը, և պարոն Հայկ Բաբուխանյանը ֆինանսավորվել։ Կարող են ֆինանսավորվել ծրագրեր, որոնք որ միատեղ միաժամանակ գործունեության են, օրինակ ինչ-որ մի ժողով կամ միջոցառում կամ ամառային դպրոց Հայաստանում։ Մենք նաև այդպիսի ծրագրեր ենք անում, որտեղ որ մենք ինքներս դիմում ենք այն կազմակերպությանը, ով կարող է դա անել։ Այնպես որ ծրագրերը շատ տարբեր են, շատ տարբեր ձևով են ֆինանսավորվում, կամ ծրագրեր, որ կարող է միայն մի կազմակերպություն անել ամբողջ երկրում։ Օրինակ, Հայաստանի հայկական բիբլիոգրաֆիայի ավտոմատիզացիան կարող է անել միայն ազգային գրադարան։ Մենք դիմել ենք ազգային գրադարանին, ստացել ենք։
ուղարկել փոփի վերապատրաստման կարող է անել, նա այն ժամանակ կարող էր անել միայն Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետը դիմել իրաց։ Օրինակ այդի պատասխանը քան որ հարցերը կան, որ մեջը կոնկրետ հարցի շրջանակներում է, ավելի ական է թե կոնկրետ այս է փոխնասավորը։ Այս դեպքում սա եղել է շատ թիրախավորված պետաիրավական հանձնաժողովում առաջարկել ունտ հետնածությունը առաջարկել, ինչպես նշվեց պարոն Բաբոխանյանի կողմից եւ պարոն Բաբոխանյանի կողմից պետաիրավական ժողովը գործողել է պարոն Հայկ Բաբոխանյանին եւ մենք գրել ենք ֆինանսական ծախսեր։ Շնորհակալություն Քիմինասյան, բարևաց եմ պատասխանից, ուղղակի շարունակեք հետագա գործողությունը, ծրագիրը ավարտվեց, սուբյեկտը եկավ, հաշվետվություն ներկայացումը չի ներկայացում, եթե ներկայացումը ինչ ինքովը ներկայացում, ծրագիրը հետ կապված։ Ծրագրի մեծությունից կապված ֆինանսավորումը կարող է լինել մեկ անգամյա կամ շարունակական, մի գումարը տարբեր ժամանակներից տվող, եթե ծրագիրը մեծ է, ասենք 40-50 հազարի, ապա ամեն չափաբաժնի համար, գործողությունների համար ներկայացվում է հաշվետվություն հիմնադրամ։ Հաշվետվությունը դրական գնահատելու դեպքում, բավարարտեր գնահատելու դեպքում փոխանցվում է մյուս չափաբաժին։ Վերջնական ծրագիրը ավարտելուց հետո ներկայացվում է վերջնական հաշվետվություն։ Շնորհակալություն, հարյուրդ հարցը։ Հայկ Բաբոխանյան, ներկայացրել է ձեզ հաշվետվություն, ձեզ նկատում եմ հիմնադրամի հաշվետվություն թե ոչ։ Պատասխանեք, բայց մենք դեռևս ձեր հիշողությունը փորձակցություն նշանակելու մասով, եթե կհիշեք, հենց այդ շրջանակներում հիշողությունը քննարկվեց, որը համար առհասարակ դա այս գործողական հանգամանք է, որ ծրագրի համարյական նշանակությունն ունի թե ոչ։ Թույլ տվեք պատասխանացնել։ Մեր համար դա եղան նշանակություն անգամ, որքանով պատասխանող կողմ է ներկայացրել այդ ապացույցը և օրենքի ուժով պատասխանողն է որոշում, թե ինչ արժանապատվում ապացույց պետք է ներկայացնի և հենատակը դատական դարձա խորհրդարանական սենյակում։ Այնքանով որքանով հարգելի Հիմնասյանը այստեղ է, ես ուզեցի բառացի լսեմ այդ հարցի պատասխանը և կարծում եմ դա կոնֆիդենցիալ չի և կարևորում եմ այդ հարցի պատասխանը։ Առումով է դա առնչվելու, օրինակ ֆինանսավորում լինել կամ չլինելու, որտեղ դուք այդ մասով եք չէ՞ զրպարտություն դիտում ֆինանսավորում։ Ոչ միայն, այդ խնդիրը ինչու նա կայանում։ Խնդիրը վերաբերվել է, որ իր ուստակիքն ու անվանալ տելակ, քանի որ վիրավորել են պատիվի արժանապատվություն անվանելով սորոքսական։ Հիմա սորոքսական որպեսի լինես, անհրաժեշտ է մրցույթ, ծրագիր, ծրագրից հետո հաշվետվություն։ Հիմա ուզում ենք հասկանանք, պարոն Բաբոխանյանը իրոք կրողն է այդ հիմնադրամի թե ոչ, եւ այդ հարցի պատասխանը ցանկանում եք ստանալ։ Շատ լավ, շատ պատասխան է։ Հաշվետվություն ներկայացրել է, բայց որը ծրագրի մասնակցելու թե ոչ։ Շնորհակալություն, հաշվետվություն ներկայացրել է։ Ես առաջնում եմ մեկ ուրիշ բանի համար, որ տրվեց այս սահմանումը ինչ հասարակական, որ պետք է մրցույթ, այդ հաշվետվություն, որ մարդ կոչվի սրսական։ Կներեք ես հաշվետվություն ներկայացրել է հայաստանի կողմից աշխատող գործում մեզ ու մեր կողմից ներկայացված է ամբողջ փաթեթը, որը եղել է այդ դրամաշնորի դակ եւ այդտեղ կա նաեւ հաշվետվություն։ Կասեք հաշվետվությունը ինչպես է ներկայացվում, ցած փոստային ծառայության միջոցով է ուղարկվում, մարդիկ դրամաշնորի դակ արդեն մեկ տարի մենք աշխատում ենք օրինակ նամից եւ հաշվետվությունները ուղարկում են միայն էլեկտրոնային նախքան դա հաշվետվությունը կարող է ուղարկվել փոստով, հաշվետվությունը կարող է բերել արձերն, հաշվետվությունը կարող է բերել ընդհանրապես հաշվետվությունը բերում է հաշվապահը, այդ կազմակերպության հաշվապահը, երբ որ դա անձնական ծրագիր է, ապա հաշվետվությունը ներկայացվում է կամ անձնապես, կամ ինչ-որ միջնորդ։ Տվյալ կոնկրետ դեպքում չեմ կարող ասել, բացարձակ չեմ կարող ասել, որովհետև սա եղել է
շատ Այն դեպքում պարոն Բաբուխանյանը ձեր գրասենյակում եղել է, այնտեղ ձեր ներ կարծել է, որևէ նաև ես չեմ կարողացել իմ ներկայացան պարոն Բաբուխանյանը, որևիցե բան չի գրել, բայց նաև պետք չէ, որ գրել, որովհետև ես Այսինքն այն ինչ որ ձեր հաստատմանը, այն ինչ որ ձեր առաջությունները եւ հայցելուին պատասխանից ներկայացվել է որպես հաշվետվություն, տեղյակ չեք ինչպես է հաշվետվություն ստանում է ծրագրերի ղեկավարը կամ գրանտերի ղեկավարը նայացում է հաշվում կարող է քարտուղարը եւ կծում է գործին։ Չի գրվում որևից հետեւ հաշվետվությունը գրեց պարոն Գանդիկին այսինչան Հաշվետվությունը ստացվում է, բացվում է, կծվում է գործին։ Հաշվետվությունը կարդացվում է կամ ներժվում է որպես ոչ բավարար կամ կատարված, կամ հարցեր են ունենում, կամ գտնվում է բավարար եւ ծրագիրը ավարտվում է։ Ֆինանսապես գտնվում է ավարտված։ Մենք հարցեր դրանք կապած չափած։ Ձեր ներկայացիչը դատական իսկ ընթացքում իր ներկայացեց ապացույցը եւ դատան հնարավորություն տվեց որպեսզի ուսումնասիրի մեկ ապացույցները բարձրից հետեւյալն է որ գրված է լեզվի մասին օրենքը հաղթման ռուսերեն լեզվով գրված է անգլիական տարածքներով եւ պարոն Մոխրյանն այլո ասել ոչ միայն դրությունի մեջ այլ նաեւ ստորագրությունը իր մեջ է որից հետո այդ դատական իսկ հաջորդ դժվարին հասը ձեր ներկայացիչը ասեց Որ այո հնարավոր է, որ դա պարոն Բաբուխյանը դրած չի լինի։ Ինչ կասեք դրա հետ կապված։ Արան հակված է լեզվի մասին օրենքը, գրված է տարածքներով, ես ոչինչ չեմ կարող ասել, որովհետև ներկայացված հաշվետվությունը ներկայացրել է այն, ով այն լրացրել է, կամ իր խնդրանքով է լրացրել, ես դրա մասին ոչինչ չեմ կարող ասել, ինչի է հաշվետվությունը դրվել տարածքներում։ Երևի թե կներեք պարոն Բաբուխանյանը ավելի լավ պատասխանի այն հարցին, ինչի է հաշվետվությունը դրվել տարածքներում։ Շատ լավ, ուղղակի դուք ուշադրի չլսեցիք հարցը։ Հարց ուներ հետևյալ նաև մասին, ձեր ներկայացիչը հայտարար է, իսկ ձեր ներկայացիչը ներկայացնում է ձեզ, ձեր անունից է խոսում։ Հիմա զանգից քննարկեց, եկավ ասեց, թե ուներ է դիազորություն ասեց, որ այո, հնարավոր է, որ այդ հաշվետվությունը գրաշինի պարոն Բաբուխյանի ձեռքով։ Ինչ կասեք դրա հետ կապված։ Դատարան, սա իրականում եւ բեջի առարկայից եւ դատարանի կողմից համանված փաստերից դուրս է։ Այն ամենայն այս մասով պատասխան Ասպայ ձեր ներկայացուցիչ այսպեսի բանն ասել ինչ որ մինիստրի ինչու է դիտի մինիստրան ասած հիմա նույն հարցը կրկնի ինչ է ինչ պատասխան չի ասել դրա պատասխանների մասով պատասխան իմ ասել է որ հնարավոր է որ գրված չլինի պարոն Բաբուխանյանի ձեռքով ես կրկնում եմ հնարավոր է որովհետեւ ամեն մեկը վերում է իր հաշվետվությունը տալիս է եւ մենք չենք հարցում դուք եք գրել այս հաշվետվությունը։ Մենք հաշվետվությունը գալիս է գրասենյակ, կարող է կապ փոստով, կարող է գրված լինել թելադրության, դա կարող է գրված լինել անձամբ։ Սա բացարձակ մեզ համար ոչ կարևոր հարց է, ով է գրել հաշվետվությունը, եթե գրանտ ստացողը, շնորհ ստացողը հաշվետվությունը ներկայացրել է գրասենյակ։ Կարևոր նաև է հաշվետվությունը համապատասխանում է ծրագրի կատարմանը, թե չէ, դա որոշվում է շարունակել ծրագիրը, համարել ֆինանսավորումը ճիշտ օգտագործված, թե շարունակել բանավեճը առանց որ ծրագիրը պետք է կատարվի։ Սա է հաշվետվության իմաստը, նպատակը եւ հաշվետվությունը չի զննվում, չի հարցվում ով է գրել, այսինքն Մի հասկան եք ասած կարելի է։ Ոչ, դա հարցեր տա։ Հա, հաճո կողմ հարցեր տա։ Մենք այն հարցերը։ Այո, կոմերը դանդաղացում հաշվում իմ հասը կամ մնացան։ Հիմա այդ դեպքում ինչու հրաժարվեցի ձեռագրաբանական փորձարկումից, որովհետև հիմա ցանկացած փող կարելի է բերել, ասել ես դու ես գրել։ Մենք ասենք, ոչ գրել են։ Ահա,
նայ ձեր հարցը վեցի որ ես կարող պատասխանեմ ասեմ ուսեր են ձեզով հարցածու երևի թե քիչ մարդկա ու ինքն նման գրագետ կգրի հա բայց նաև հարցածու ես բոլոր հաստատությունները պետական հաստատությունները գրում եմ ես ծորական հայերեն ձեր հարցին պատասխան ծեր հարցը ո՞նն է իմ հարցը դա ինչու հրաժարվում հաճոյց ինչու հրաժարվում ինչու չտուն չտվեցի որ տանենք ստուգենք իմ ստորագրությունը չի հայտարարելն եմ հայտարարում իմ գրելի ձեռքով գրված չի հա թե ո՞վ է ձեզ բերել թե ձեզ բերել են թե չեն բերել թե ձեզ մոտ կերծել են թե չեն կերծել երբ ճշտեի ցանկացած ստուգ կարա բերել ասել դու գրել ես այնպես բան կա ինչու հրաժարվում ես կպատասխանեմ ալգերի դատարան որոշումը կայացրել է դատարանը եւ պատճառով համար որոշումը կայացրել կարծում եմ ծողած հարց չի իսկ այս հարցի պատասխանը դատարանը կտվել է ներկայումս հասարակական հանգերի դատարան այո որոշումը ձեզ չի ասում որոշումը կայացրել ի՞նչ չի ասում ասում որ ձեր կողմը առարկեց որպեսի դատարան ճապոտ պաստաբանի մասնակցող կողմը միջնակցությանը առարկություններ են կայացրել եւ դրաներով պատասխանում եմ ճիշտ է առաջ հիմա առարկել եմ ինչու առարկեց որովհետեւ այդպես է պետք որովհետեւ եական չէ դատանի որոշման մեջ նաև պատասխանատվել է հաստելի հաստատման համար այսինքն մեջի առարկա հետ կապված Չէ, ոչ շատ կա։ Հիմա ստացվում է տեսեք, որ դուք դիմել եք ազգային ժողովին ոչ թե ինձ։ Իմ կողմից նոր փաստեցի, որ դիմում չունեք, որ ես ինչ-որ բանի համար ձեզ դիմել եմ։ Իմ կողմից հաշվետվություն չի գրել։ Ես Զեմիրազյանին չեմ եղել, ինձ ստորագրությունը կերծ է։ Գրածը կերծ է։ Մեջ ես չկապունեի այս ամբողջ պատմության հետ։ Որ դուք իմանում եք հնչեցեցիք այն դեպքում, որ էլ եմ ասում, հազար, տասնյակ հազար մարդի դիմում գրել են ձեզ, տասնյակ հազար մարդի եկել են ձեր գրասենյակ, տասնյակ հազար մարդի ստորագրել են փաստաթղթեր եւ այլն։ Հիմա ի՞նչ կապ ունեի ես, ինչու հանգած դու հիշեցիք իմ տանունը, այն էլ մի 20 տարվա դեպք, այն է պարզվեց, որ ես ոչ մի կապ չունեմ այդ դեպքի հետ։ Եվ առավել ևս, որ հարցը ես տրվում է հետևը, որ ներկայիս կառավարությունում, որը շուտով կհեռացվի, եւ ներկայիս ազգային ժողովում, որը շուտով կլուծարվի, կան բազմաթիվ եւ բազմապիսի սովորականներ, եւ դուք ինչ եք մտածում այդ սովորականների մասին։ Ներկայիս դուք ներկա թողելով ներկա կառավարությունը եւ սովորականներին թողնելով հանգարդ գնացի փաստը 20 տարվա դեպքին, որտեղ պարզվեց հենց նոր ապահովացուցեցի։ Ես ձեզ չեմ դիմել, դիմում չկա, ես ձեզ հրաժարվում, ձեզնից գումար չեմ ստացել, ես ձեզ կողմից չեմ հրավիրվել, ես այդ բանի հետ կապված հաշվետվություն չեմ գրել եւ այլն։ Հիմա կարող եք բացատրել, դուք ուզում եք դրանով ինչ-որ իմ անունը հնչեցնել, ինչի համար։ Ինչի հատկապես իմ անունը։ Դուք մեր կողմից հրավիրվել եք, որովհետև հրավիրվել եք կոմպի կազմակերպության կողմից, որը բացասական հիմնադրամների մաս է։ Դուք մեր կողմից ֆինանսավորվել եք, որովհետև դա կա համ գրանտային պայմանագիրը, որը դուք ստորագրել եք, ամեն HSBC բանկից ստացված գումարի վկայական։ Ինչու սա փաստ, սա փաստ է։ Ինչու ձեր անունը ես հնչեցրել եմ այդ հարցին, որովհետև այդ հարցին գտել եմ այդ պատասխանը ամենակարևոր հարցը այն է, որ մենք ունենք քաղաքական ուժի սատարման ինչ-որ ակնարկ է, որ սատարում են քաղաքական ուժի։ Իմ հարցի պատասխանը այն է, որ քաղաքական ուժի սատարումը չի, բայց ծրագիր կատարելն է, Հայաստանի Հանրապետության պետական շահին աջակցելու մեր նպատակի գործունեությունը, մեր հիմնադրամի գործունեությունը, եւ այդպիսին կարող են լինել ծրագրերը կատարած որևիցե անձի,
ով հարում են որևից է թուսակցության կամ գաղափարախոսության, եթե այդ ծրագրերը ինպաստ են մեր հասարակությանը, մեր գիտությանը, կրթությանը կամ պետականաշինության։ Եվ որպես օրինակ, որ ոչ միայն մի քաղաքական ուժի, բայց բացարձակ տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, ինչպիսիք եք դուք, պարոն Կոստանյանը, պարոն Բաբլոյանը և շատ շատերը պետական համալսարանի ռեկտորից և մինչև իրավաբանական ֆակուլտետի դեկան, տարբեր ուսուցչական և ոչ ուսուցչական անոնք ծրագրեր, որոնք մենք գտնում ենք ի նպաստ Հայաստանի Հանրապետության։ Ուրեմն պատասխանս նպատակներ ցույց տա, որ քաղաքական ուժով չի, բայց ծրագրի իմաստով է, որ մենք ֆինանսավորում ենք։ Ինչի շարունակեք, հա, դատանի հայցվորի կոմից հնչեցած հարցի շրջանակները, ինչու եք հենց իրանում նշել, ձեր խոսքի մեջ չպետք հարցի պատասխանը դատային պարզ չհաղորդում, ինչ փոքր հստակեցեք, ինչու է հենց հայցվորի անունը նշվել, հիշվել 20 տարի առաջվա դեպք։ Հարգելի դատարան, նշվել են մի քանի անուններ, այդ ոպեին, որ ես կարող եմ 4 անուն մտաբերել, մասնավորապես այն ոչ այն ուժի, որ հիմա ուշխում է, հա, ոչ այն ուժի ներկայացուցիչները, բայց նախկին քաղաքական ղեկավարության կամ քաղաքական կամ ուսակցության ներկայացուցիչները, ցույց տալու, որ մեր գործունեությունը չի ուղված որևիցե քաղաքական ուժի ներկայացուցիչին սատարելը։ Սա և ինչու հենց պարոն Բաբուխանյանը նայեն, որովհետև պարոն Բաբուխանյանը, ինչ որ չապով նաև պարոն Կոստանյանը երբևից է չեն եղել բաց հասարակության հիմնադրամի երկրպատուները և միշտ եղել են պարոն Բաբուխանյանը, ինչպես ինքը նշեց, բավական քննադատական է վերաբերվել իր վերջի տարիների գործունեության մեջ բաց հասարակության հիմնադրամներին։ Իմ ասածը նպատակ որ մենք չենք ղեկավարվում ոչ անձնական վերաբերմունքով, ոչ քաղաքական պատկանելիությամբ, բայց միայն ծրագրի նպատակահարմարությամբ։ Եթե վերջի տարիներին էի քննադատում, բա 20 տարվա դեպք ինչ հիշեցի։ Ձեր ասածը չի բերում ապրան, եթե իմ հարցին չեք պատասխանում։ 20 տարվա դեպք եք հիշում, ասում եք, քանի որ վերջի տարիներին քննադատում է, դրա համար մենք ցույց ենք տալիս, հետո դուք ասում եք, որ բազմապիսի ուժերին է տրամադրել, բայց նշել եք 4 անուն նույն քաղաքական ուժից։ Եթե բազմապիսիություն է պետք ցույց տալ, պետք է միゃ մանավանդ ես հարցնում եմ ներկա կառավարողների մասին։ Հավանաբար պետք է ասեք, նաև ներկա, նաև անցյալ, նաև ապագա, նաև առաջ, նաև ձախ, նաև եթե դա խնդիրը դա է, թե հարցը դրա մասին չէ։ Կարո՞ղ եք բացատրել ինչու ձեր նշած բոլոր անունները վերաբերում մեկ քաղաքական ուժ, մեկ, ոչ թե տարբեր։ Իսկ դուք ասում եք, որ դուք ուզում եք տարբեր անունները։ Հարցը, որ ինձ հնչեցրել է Հայկ լրագրողը, չեն վերաբերվում իմ հասկանալու, ոչ թե իմ հասկացել ժամանակին, բայց հիմա այն այնպես հասկանում, չեն վերաբերվում բարձրացակ ներկա քաղաքական ուժին, այլ հարցի մեջ կար ակնարկ և մեղադրանք, որ մենք այդ քաղաքական ուժին սատարող ենք և կան շատերը այդ քաղաքական պարլամենտում մարնում, որ եղել են մեր շնորհների ստացողը, դա հաստ է, դա ոչ ոք չէր հերքում, ես էլ չեմ հերքել։ Իմ ասածը միայն նա էր, որ թե անցյալում, թե ներկայում մենք չենք ֆինանսավորել քաղաքական ուժերին, քաղաքական ուժերի պատկանելության համար, բայց ֆինանսավորել ենք այն ծրագրերը, որոնք որ գտել ենք կարևոր և գտնում ենք կարևոր և ուզենք գտնել հիմա շատ կարևոր կլինել այդ ծրագրի լինելը։ Հասկանա։ Նշեցիք, որ դուք դիմել եք ինձ, հետո նշեցիք, որ դիմել եք այն ամենայնիվ ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի։ Վերջում եք դիմել ինձ, թե ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի։ Որտեղ ձեր պատասխանի մեջ միակ ասեցիք ինձ եք դիմել,
Հետո մի հատ ասել եք, դիմել եք պետաիրավական հանձնաժողովի, խնդրեմ ճշգրիտ։ Մենք ճավի ենք ձեզ, բայց դիմել ենք պետաիրավական հանձնաժողովի։ Պետաիրավական հանձնաժողովը ձեր թեկնածությունն է տվել, մենք ճավի ենք ձեզ։ Մենք հրավիրել ենք, ասելով նկատի ունենք, ճյուղատես սահմանին նա դրա։ Այսինքն ո՞նց է Կոտարութը եղել է հետեդալ, իմ ծրագրերի հեկավարը հանդիպում է ունեցել պետաիրավական, հենց ազգային ժողովում, պետաիրավական ծրագրերի, պետաիրավական հանձնաժողովի հեկավարի հետ։ Եվ ներկայացրել է Բուդապեշտում կանանալիք դիտաժողովը։ Ինչքան որ ես կարող եմ, ես չեմ եղել արդել, եղել եմ ինձ ծրագրի ղեկավարը, հենց տեղում պետաիրավական հանձնաժողովի նախագահը տվել է երկու թեկնածություն։ Այդ երկու թեկնածության անունով մենք շնորհներ ենք, գրանտային նամակներ ենք դրել և կողմի հրավեր է ուղարկել, որովհետև միայն կողմի անձնական հրավերի հիման վրա կարելի է Մոսկվայում ստանալ վիզա դուրս գնալու համար։ Դրա համար կողմի անպայման, եթե երբ մենք արդեն ասում ենք ով ա գնալու, հա, ուղարկում են այդ մարդկանց անունով հրավեր, անձնական հրավեր։ Այդ հրավերով անձը դիմում էր Մոսկվայում, այն անժամանակ չկար Շենգենի պայմանագիրը, դեռ ստորագրված չէր, և Վարան և բոլոր երկրները, ովքեր չունեին դեսպանատներ Հայաստանում, մենքում էին Մոսկվա կամ Ուկրաինա կամ ուրիշտեղ, այս դեպքում Մոսկվա, և Մոսկվայում ներկայացնելով ֆինանսավորման պատճենը, որ կարող են ֆինանսապես իրենց թույլ տալ մի կողմից, իրենց ստավսերը հոգում են հունգարեն, և մյուս կողմից հրավիրով կողմի հրավերը ստանում էին այդ վիզա։ Արգելի նախագահ, ներդրություն, նախագահը ցանկացավ ճշտել, Պարոն Բաբուխայանը եկել է ձեր մոտ, քեշի դիսկոլիայից հասկացան։ Մի հարգելի հայցելու ներկայացուցիչ Նատանի նախագահի փոխարեն չփորձեք հարցը։ Ներողություն, ես եկել եմ հասկացել, Պարոն հասկացել, հարգելի նախագահ։ Նատանը փորձում էր ճշտել, թե առհասարակ այդ հրավերը ինչպես է այդ գործընթացը եղել։ Մասնավորապես հրավիրողը եղել է համագական եւ իրավական բարեփոխումների ծրագիրը, թե հենց բաված այդ հիմնադրամներ Հասարակ Հայաստանյան մասնակցությունը դրան հետ վերաբերում դա։ Սխալ եմ հասկացել, հարցը հետևյալն է, պարոն Բաբուխյան եկել է ձեր հիմնադրամ, թե ինչի եկել։ Այդ հարցի պատասխանը ասեմ տվել է, հարգելի դատարան, ես ունի հանգամանք եմ։ Ինչի հարցը ունեք։ Բադը ի՞նչ։ Ես նախքին հարցերից ոչ մի ուզում եի պատասխանել։ Դա ոչ չէ։ Բավարարված է պատասխանը։ Հարգելի նախագահ, մենք ուզում ենք հասկանալ, Պարոն Բաբուխյանը հիմնադրամ գնացել է, թե ոչ։ Ծրագրի ղեկավարի տեսել է, կաֆեի նստել է զրուցել, թե ոչ է, հարցի պատասխան եք ուզում հասկանալ։ Կարճ կոնկրետ եթե հնարավոր է, առանց նկարագրելու թե։ Կամ այո կամ ոչ։ Ես չունեմ որևիցե դիտելիք առանց պարոն Բաբուխյանյան գրասենյակ եկել է, թե ոչ։ Ես ունեմ առանձնասենյակ, որտեղ նստած եմ եւ չգիտեմ, չեմ նայում ով է գալիս եւ ով է գնում գրասենյակ։ Շատ դա բաժին կարծիքային է։ Շատ դա այդ սետքոպած հարց դա ձեզ հարգելի պատասխանը։ Կարող է լինել այնպես, որ հայցվորը ստանալ հրավերը, հա, համաձայնությունը տալ, մեկներ եւ այլն, բայց այն ամենայնիվ չիմանա, թե ֆինանսավորի ումից է լինում։ Կարող է այդպես պատահել, որովհետեւ հրավերում, եթե խոսք այս անդրական բարեփոխումների ծրագրին է վերաբերում, բաց հաստատության հիմնադրամի վերաբերյալ նշում չկա։ Եվ հայցորը պարտավոր են չէր պարզել, թե այդ ֆինանսավորող կոնկրետ ով է։ Կարող է լինել այնպես, որ հայցորը չիմանա, որ այն ամենայնիվ այդ հիմնադրամն է ֆինանսավորողը։ Շնորհակալություն, ճիշտ ասած դժվարանում եմ այդպիսի հիպոթետիկ դեպք պատկերացնել, որովհետև ամեն դեպքում, երբ որ մենք շնոր ենք տալիս, հա, պրոգրամաշնոր, ապա պայմանագիր է կնքվում, ծրագրվում է երկու կողմից և պայմանագրում գրված է մեր անունը, գրված է իմ ստորագրությունը։ Ամեն դեպքում
ինչպես նշվեց անկախնայինց եկամիության գումարներով, Սորոսի գումարներով, թե Գյուրգենցի գումարներով, բայց գրասենյակն է տալիս է դրամաշնով է, ինպես որ մեր դեմքը ամեն դեպքում լինում է, կարող է պատահել, պատկերացնում եմ, որ չմանան և չմտաբերեն, չտեղ չբերեն, որ կովին ինչ ում է պատկանում, բայց այս դեպքում հետևյալն է եղել գործառույթը, մեր գրասենյակի ներկայացուցիչն է խնդրել տալ անուններ։ Ում է խնդրել? Պետաիրավական հանձնաժողովի նախագահի։ Եվ պետաիրավական հանձնաժողովի նախագահից է ստացել անունները։ Եվ մեր գրասենյակի կարծում եմ եկել կամ ինչ-որ ձևով այդ գրանտը ստորագրվել է, ես կարող եմ ճշտել եք, եթե չէ կարող եմ զանգահարել իմանալ, որովհետև ես չեմ կարող միանշանակ ընդել, բայց մեր անձը, մեր աշխատողը եղել է ուղղակի կապի հետ Բարոյանի հետ, և դժվարանում եմ պատկերացնել, որ չի իմացել, բայց ես չեմ կարող ասել իմացել։ Ճիշտ հասկացավ դատան, որ ձեր հիմնադրամի համապատասխան աշխատակցի հետ, աշխատակիցը պետաիրավական հանձնաժողովի հետ է քննարկումն է իրականացրել, ոչ անմիջական Հայկ Պապուխանյանի հետ, պետաիրավական հանձնաժողովից է անունը փոխանցվել, և ըստ այդ դուք հիմնադրամը անունը փոխանցել է մյուս ծրագրի, ծրագիրը լավեր է ուղարկել, եթե ծրագիրը ուղարկել, բայց իմ աշխատակիցը ուղղակի կապի մեջ եղել է պարոն Պապուխանյանի հետ, և ոչ մեկ անգամ ես նրա մասին հաստատվել եմ, և բացի դրանից տոմսը և մնացած ամեն ինչը ամեն դեպքում ստացվում է մեր դրասենյակից, և որովհետև պարոն Պապուխանյանը ունի այդ տոմսը, ապա ստացել է և գրանտի շնորհիվ պատճենը և ամեն ինչը ստացվում է մեր դրասենյակից, ուրիշ եղանակ ստանալու չկա։ Բայց նախնական պայմանավորվածությունը ում հրավիրեք, իսկապես եղել է պետաիրավական հանձնաժողովի նախագահի հետագայում, դրանից հետո արդեն երկու գրանտ ստացողներն է, եղել են ուղղակի կապի մեջ մեր գրասենյակի աշխատակիցների։ Միշտ բացառապես ուղղակի է մեր կապը, չի կարող արդյոք, օրինակ աշխատակցի, օրինակ պատգամավոր ունի բացառապես օգնականի համար աշխատակցի միջոցով կարող, որովհետև շնորը ստորագրվում է մեր աշխատակցի ներկայությամբ։ Այո, կարող է իմանալ, թե չէ ամեն դեպքում իմ հարցին, որ Հայկ Պապուխանյանը բացասրակության ինստիտուտի օժանդակության հիմնադրամ հայկական մասնաճյուղի HSBC Բանկ-Հայաստան արտադրամային հաշվից ստացել է 24,020 դրամը, դրական պատասխան տվեց, որ այո ստացել է։ Գումարը ստացվում է կամ կանխիկ գրասենյակում, կամ ամենահավանական եղանակը չեկով, իսկ չեկը ստացվում է միայն գրասենյակից, մենք չենք տանում չեկը որևից է տեղ, մենք չենք առակում չեկը, չեկը ստացվում է միայն գրասենյակից։ Նախ այսպես սուտ հայտարություն եղան, որ ես ինչ-որ մարդկանց ես հանդիպել եմ ձեր աշխատակիցները, դա սուտ է միշնորդումը, որպես այդ աշխատակիցները ներգրավել այստեղ որպես ԿԿ-ն։ Սուտ է, հասկանում եք։ Մայա դուք ավարկում չէ, հետյատներ պահում է, բա ոչ դուք եք ինձ մոտեկի, դուք եկել եք ասկան շողով, ասկան շողով ինձ գործուն էր եղ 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 եղ, դուք դա հաստատեցի, եվ ոչ մի կապ չկա։ Հիմա դուք ասպեք, քանի որ հետ ինչոր մի ատիսիտուտը դա ինչոր ձեր ասելով, դա ձեր հետ կապ ունի, և քանի որ հետ ինսիտուտն է ինձ հրավերել, ուրեմն այստեղից եզրակացում, որ դուք եք հրավերել։ Ուզում հարց տամ ձեզ, այդ հրավերի վրա որևէ մի տող, տար, նշան, ակնարկ կա, որ այդ ինսիտուտը պատկանում է ձեզ հրավերի վրա, հարցը նորից կրկնում է։ Ես պատասխանեմ հետո պիտի նման հրավերանը, որ շարունակի գիտեք ինչ պարոն Պապուխանյանի հարցի մեջ որոշակի գնահատական տվեց, որ
ասելով դուք ասում եք, որ ոչ ես եմ եկել, ոչ եւ այլն եւ այլն, առն բանը անգամ եթե այդ սանտենս լինի, դուք չեք գնացել, չէ՞ կարելի, չէ՞ կար, բայց գնացած ստորաբեր գումարը ստացել եք։ Խոսքը դրա մասին է։ Այդ դեպքում գնացած գումարը ստացել։ Ես գնահատական եմ դրում, ես ասում եմ, մեր համար այդ էականը սա է։ Մնացածը էական չի։ Այն ինչ է որ ասի, բայց գումարը գնացել, ստորագրել, ստացել է, դուք էլ փաստը ընդունում եք։ Գնացածը երկրորդական է։ Հայտարարությունը ռուսի թերևալություն չէ, իհարկե դատարանը նախաձեռնել է։ Ըստեղության մենք չենք հրաժարվում։ Անձ հրավերքը ձեռքը, որպեսզի գնա երկիրը, որտեղ չի երևում սորսը։ Գնացել է գումարը ստացել է։ Եվ պարտավոր չես ճշտելու։ Եվ իհարկե հանրային փաստ է եղել, որ ֆինանսավորը պետք է լինի կազմակերպությունը։ Ինչ ենք մենք դրոշակ վարձացնում, այդ գումարը գնացել են սորսն է։ Հիմա այդ պայմաններում հարգելի հայցորի ներկայացուցիչ, երբ ամենը նախնական դատական ծրագրի ընթացքում են հայտ բարձր հարցացա եւ քննարկել։ Եթե այնուամենայնիվ այդ ֆինանսավորումը եղել է, ի՞նչն է սուտ արտահայտության մեջ։ Ինչն է սուրբ զրպարտություն դիտում։ Եթե ամենը դիտնա որա դա արվել աննը տվել հայ բախոսային ուպես սորոսական այդ դինատարը իրավարանքի մասով չի փոխում, զրպարտության մասով, հա, դուք նշում եք որ ֆինանսավորում չի եղել։ Ինչ եթե այն ամենայնիվ անկախ նրանից ով է գնացել, գնացել են չեն գնացել, ֆինանսավորումը փաստացի եղել է, ինչով է ֆինանսավորում։ Հայ գինի դատարան։ Ինչն է սուրբ զրպարտություն։ Լեվ գրուպի բրենդով գրիչա։ Ես նվիրում եմ երրորդ անձին։ Պարզվում է, որ այս դեր գրուպի գրիչը, որ ես տվել եմ, ֆինանսավորել է Սորոսը։ 5 տարի հետո Սորոսը հայտարարում է գեղեցիկ ծրագիր էր հայրենասիրական եւ այլն, դեր գրուպի բրենդային գրիչը գրեցի եւ դրանից դա վերցրել է մի անձնավորություն, որը Սորոսին քննադատում է, սա այն ցանկանում եք ներկայացնել։ Այո, դրանից է ստացել է։ Շնորհակալություն, որ այդ գումարը տրվել այդպես ծրագրի համար, բայց անձին ասել, որ ինքը Սորոսական է, դա մենք դիտում ենք մեր բաժնի աշխատողներից կապված առաջնից։ Դա իր դասի է սպասանը ձեր հարցը։ Պրոֆեսոր Մասոկոր, իրավական հարցը բարձրացի, ինչ է ինչն է զրպարճական։ Սորոսական բառը իր մեջ համ իրավական է բառը, համ զրպարճություն։ Զրպարճություն հետերը սորոսական այն անձնավորությունն է, որ հետևում է նվիրված է եւ կողմնակից է Սորոսի գաղափարների։ Իմ հանդեպ այդպիսի բառ ասել, այդպիսի օգտագործել այդպիսի որևէ բնորոշում, դա նաև զրպարտություն է, որտեղ ես չեմ հետևում այդ գաղափարախոսությանը, ես չեմ ուրեմն նվիրված այդ գաղափարախոսությանը հակառակ։ Հիմա այս պայմաններում, երբ դուք հենց սովորական բառն եք դիտում որպես եւ իրավունքի զրպարտություն, գնացել եք, չեք գնացել, ձեզ ֆինանսավորել են, չեն ֆինանսավորել դրա, եւ այդ ստորա գրվել է, կերծվել է, հաշվետվություն ներկայացրել եք, չեք ներկայացրել, դա այդ սորոսական բառը զրպարտություն համարելու հետ ինչպես է առնչվում։ Առնչվում է այնպես, որ կողմը ներկայացրել է ինչ-որ թղթեր, որոնք ինքն է ոչ մի կապ չունեն, եւ դա դուք ընդունել եք որպես ապացույց, գցել եք գործին։ Ես ասում եմ, դա կերծ է։ Եվ բացի դրանից ասում եմ, որ նաեւ հաստատվեց ինձ հրավիրել է հրավերը գործի մեջ չկա եւ հրավիրել որ ֆինանսավորում է այդ ինստիտուտը։ Եթե այդ ինստիտուտը ֆինանսավորում է, ինձ ասում են գնա ստացի գումարը, այդ ինստիտուտը քեզ ֆինանսավորում է։ Դե ի՞նչ հաշվում է գումարը։ Պետության հաշվից, ինստիտուտի անձնական հաշվից, ինչ որ Սորոսի կոր հաշվից, թե չգիտեմ, Չինաստանի չգիտեմ ինչի հաշվից, դա ինձ չի տալիս, ինձ կոնկրետ գրած է, որ ֆինանսավորում է դա։ Դե ֆիզիկա, բա տեխնիկական հարց է մնացած, ասում են, այս հաշվից, այն հաշվից, եւ դա ինձ չի տալիս։ Հետևաբար այս հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը։ Հիմա լավ, անցնենք հիմնական հարցը։ Հիմա դուք ինձ ավանդել եք Սորոսական։ Մեր այս հարց են տալիս։ Հարց առաջին, ինչի հիմա վրա է դուք ինձ ավանդել Սորոսական։ Եվ եթե մենակ այն բանը, որ դուք ասել եք, որ 20 տարի առաջ ես գնացել եմ բան, ուրիշ ծրագրով գնացել եմ ընդդեմ, բայց բացվում է, որ տեխնիկապես գումարի 10%-ը փոխանցվել է ձեր հաշվից, հարց են տալիս։ Ասենք մեկը ստացել է 1 դոլար, ուղի եկել է ձեր գրասենյակ, ուղի եկել է ձեր գրասենյակ, դիմում է գրել, խնդրել է ձեզ, որ տվեք ինձ 1 դոլար ծրագրի համար կամ չի անձնական հետազոտության համար։ Այդ մարդը արդեն համարում է Սորոսական, դու հետ տվել եք գումար։ Ինքներ ասենք թե ստորագրել աչքին ինչա։ Ասենք թե որ
Եթե մենք դոլար տվենք, արդեն համարվեք սովորական արի վերջ, թե ինչի իման վրա է, դուք ինձ անվանեք սովորական, այդ հարցը։ Հավրի դոլարի ես պատասխան եմ ընդրել, գրավոր է, բանավոր է, պատրաստական դուրս է, հիմա ասացին, որ նույնիսկ մեջ բերեցին, որ դիկին միացյանը չի ասել սովորական, ավելին ասել է ես նման գնահատման, ընդհանրապես համաձայն չեն, ցանկացած մենի, թե կուս 1 միլիոն դոլար ստացած լինի, թե կուս 200,000 դրամ, ասել է ես նման գնահատման, համաձայն չեն։ Հիմա ավելի կոնկրետ, պարոն Բաղուկյանի, դուք համարում եք սովորական։ Առաջին, ես ուզում եմ, որ ասանակերպի, որ սովորական տերմին է ինձ համար անծանոթ է, խորթ է, ընդունելի չի, ես իրան օգտագործել եմ, օգտագործելով ուղղակի խոսքը լրագրողի, ասելով, որ ձեր սահմանման սովորական այն է ֆինանսավորում ստացած մեր հիմնադրամից, կարելի է նշել պարոն Կոստանյանին, պարոն Բաբուխանյանին, պարոն Բաբուրյանին և Բեկարյանին կարծմանը։ Դա է, եթե ես չգիտեմ, չկա որևիցե, որևիցե, Վեքստերում կամ դալում չկա սահմանում, սովորականը որն է, եթե լրագրողի սահմանման, որով որ ես ղեկավարվել ֆինանսավորում ստացած, այո, պարոն Բաբուխանյանը ստացել է ֆինանսավորում մեզնից, ստացել է ֆինանսավորում բաց հասարակության ինստիտուտի օժանդակության հիմնադրամից, որ այն, որ հենց այդ հիմնադրամի և ինչ ստորագրությամբ տրվել է գրանտը, դրամաշնորը, այդ հիմնադրամի բանկային գրքույկի չեքի վրա է գրվել գումարի չափը, այդ հիմնադրամի աշխատակցի կողմից է գնվել տոմսը և այդ փաստաթղթերն են ներկայացվել ամբողջ հետագա ճամփորդության Արգենի պատասխանով հետ ամեն ինչ մենք շատ մանրամասն քննարկեցինք, կարճ կոնկրետ, պարոն Բաբուխանյանին դուք սովորական համարում եք թե ոչ, պետք չի մեջ վերել, դուք լրագրողի խոսքն եք մեջ վերել, լրագրողի որակումն եք տվյալ դեպքում կրկնել, դուք ինքնայդ անձամբ ձեր դեմ հայց պահանջ ներկայացած, այդպիսի այդ արտահայտությունը դուք կատարել եք, դուք նկատեք ունեցել հենց այն, ինչ որ պարոն Բաբուխանյանը իր խոսքի մեջ ներկայացրեց, սովորական եք որակում, սովորական է արդյոք պարոն Բաբուխանյանը, այո կամ ոչ? Ես իմ խոսքի մեջ նկատի ունեցել եմ միայն այն, որ պարոն Բաբուխանյանը Սորոսի գրասենյակ, բաց հասարակության հիմնադրամի գրասենյակից ստացել է ֆինանսավորում։ Սովորական, այստեղ նշվեց երկու սահմանում, մեկը, որ գաղափարախոսությանն է հարում և մյուսը, որ գալիս է գրասենյակ, գնում է դիմում, գնում է գործուման, գալիս է վերադառնում է, գրում է հաշվետվություն, որ սահմանման մեր դուք ուզում, որ ես պատասխանեմ։ Երկուսին է։ Երկուսին է։ Գաղափարախոսության գրող է արդյոք պարոն Բաբուխանյանը ձեր հիմնադրամի Սորոսի մեր ամբողջ գաղափարախոսությունը այն է, որ մենք գաղափարախոսություն մերժում ենք։ Գաղափարախոսությունը իդեոլոգիա ինդոկտրինացիա, որպես այդպեսի չունենք։ Մեր գաղափարախոսությունը, ես չեմ կարող ասել, պարոն Բաբուխանյան, մեր գաղափարախոսությանը հարում է, թե չէ, մեր գաղափարախոսությունը մարդու իրավունքներն է, մեր գաղափարախոսությունը օրենքի գերակայությունն է, մեր գաղափարախոսությունը հաշվետու կառավարումն է, ես չեմ կարող ասել, պարոն Բաբուխանյան դրան հարում է, թե չէ, ես ինձ չեմ վերաբերել, այն է այո այդ պարագայում պարոն Բաբուխանյանը, եթե սովորականը դա գումար ստանալ է, այո պարոն Բաբուխանյանը ստացել է այդ գումարը, որ այդ քանի Մարգենի հայցվել էր կայացուցիք, թույլ տվեք Բաբուխանյանու հաղորդի խոսքը և զուգահեռ մի խոսքը։ Արգենի նախազոս, բայց Արգենի հայացրոյն էր կացիշ, դա տանը դրելս հարցովումներ է կատարում և իր հարցը պատասխանը մինչ այս կահը չի ստացել, թույն տվեք պատասխանով վերջացնի կորոցը։ Արգենի նախազոս, եթե կներեք
ասեցի դիտողություն արեցի, ես պատրաստ եմ արձագանք քեն։ Այդին նախագահը։ Բայց որ ներկայացի, որ ձեր հետ կա խոսելու։ Ես դիտողություն արեցի։ Հարց եմ տվել, դատան գործողությունային արձագանքելու իրավունք դուք չունեք։ Ներեմ ասում, այն մարդու չեք տալու, որ դիտողություն արեցի։ Երբ եք թույլ տալու։ Երբ որ ձեր խոսքի իրավունքի ժամանակը կգա դատական լիստի ընթացքում։ Խնդրում եմ հստակ պատասխանել դատարի հարցին։ Այն ձևակերպման, որ վերնացվեց հայցորի կողմից, հա, ինչպես ենք դիտարկում այդ բառը։ Դուք այդ իմաստով սորոսական համարում եք հայցորին թե ոչ։ Այո կամ ոչ, պետք չի այն ներկայացնել։ Ոչ։ Շատ խնդրեմ, ձեր արձագանքի հնարավորություն ինչ է։ Այն հետեւյալն է, որ պետք է մեզ մասնագետ լինել, հասկանալ, որ հարգին կարծիքով հարգերի պատասխանողը հարցին ուղղակի չի պատասխանում, դա է պատճառը, որ փորձեցի արձագանքի, հարգերի արձագանքի համար։ Այո, մենք հասկացանք, որ այսօրվա գնահատականը, որ պարոն Մաքսյանը սոցիալական չէ, հարգերի հարցիքը կողմանում։ Ման եթե սորոսական չեն, բա ինչ եղ ալեցիք ինձ սորոսական։ Այդ հարցի պատասխանը մի քանի անգամ տրվել է Հարգելի դատարան։ Մեկ անգամ ես։ Հարգելի դատարան Տիկին Մինասյանը լրագրողի ասացին, ասել է ձեր գնահատմամբ ասահմանման ավելին բացել է, ասել է մենք ծրագրել ենք ֆինանսավորում, ավելին ասել է այդ եզրույթը ընդհանրապես իմ համար ընդունելի չի, այսինքն ես քիչ առաջ ասեցի 1 միլիոն դոլար ստանա, թե 200 հազար դրամ սորոսական ըստիկին Մինասյանի հետ անձը չի դառնում։ Դա լրագրողի գնահատականները Տիկին Մինասյանը պատասխանել է ըստ ձեզ։ Լրագրողի խոսքը։ Որովհետև լրագրողի խոսքը այստեղ պարզապես կերծվեց, հերթական անկախ։ Ընդերցում եմ լրագրողի խոսքը։ Դուք ասեք, գործիչներ, որ ֆինանսավորել կամ հիմնադրել միջոցների, սորոսականները պետական շահը առաջ չեն տան։ Այդ ձեր առաջադրած սկզբունքներն են փորձում ներկայացնել։ Այս է լրագրողի խոսքը։ Ինչ է դուք ներկայացնում։ Ձայնագրությունը կա, խնդրում եմ, միջնորդում եմ, ոնց պահանջում եմ, այս ձայնագրությունը մեկ անգամ եմ դրել, լսեք, դուք ներկայացնում։ Միրոցը մի տարտեք ձեր տականը։ Ես ինչ բան։ Խնդրում եմ ձեզ, Հարգելի դատարան, դրեք լրագրողի խոսքը, ես հայտարարում եմ, որ ներկայացուցիչը կերծում է լրագրողի խոսքը եւ հետեւապես, եթե դուք ինձ չեք համարում սորոսական, ուրեմն եւ ինչի՞ չեք այդ դեպքում ներողություն խնդրում, որ դուք ճիշտ չեք արտահայտել, հա, ճիշտ չեք արտահայտել, հա, եթե ճիշտ եմ ասում, որ դուք սխալ եք արտահայտել, դուք չեք ուզում ինձ անվանել սորոսական, բայց անվանեցիք թյուրինգմասաբար, լեզվի սայթակումով, առանց ցանկություն ունենալու ինձ վիրավորել, ճիշտ եմ համարում։ Այդպես է, ոչ մի լեզվի սայթակում չի եղել, ոչ մի վիրավորանքի նպատակ և մտադրություն չի եղել։ Ես լրագրողի հարցին իմ հասկանալով շատ ճշգրիտ պատասխանել եմ, ասելով, որ այդ եզրույթը ինձ համար ընդունելի չի, բայց եթե ձեր սահմանում ասել, ով է ստացել գրանտ դրանք սորոսական են, ուրեմն այս մարդիկ էլ սորոսական են, սա էլ է Երկերնում լրագրողի ձևակերպումը, սորոսականները պետական շահը առաջ չեն տանում, այլ ձեր առաջադրած սկզբունքներն են փորձում ներկայացնել։ Եթե դուք այս ձևակերպումով եք ինձ անվանել սորոսական, բայց չեք համարում, որ ես սորոսական եմ, այդ դեպքում նպատակ, որն է ձեր նպատակը, ինձ անվանել սորոսական, սա է ձևակերպումը, որ սորոսականը ըստ լրագրողի այն է, ով ոչ թե պետական շահն է առաջնանում, այլ ձեր կազմակերպության սկզբունքներն է առաջնանում։ Դուք եք պատասխանում եք ձեր ձևակերպումով սորոսականը Բաբուխանյանը։ Հիմա ես հարց եմ տալիս, այս ձևակերպումով դուք համարում եք, որ ես սորոսական եմ, թե ոչ։ Կամ այո, կամ ոչ, ասեք ասեք։ Շուտ։ Ես անգամ ես չեմ հասկանում, այս ուրեմն դատական իսկ դարիչից արձագանքներ չեմ հիշում, դատան ձեզ նախազգուշացնում, հաջորդ անգամ իսկ դարիչից դուրս կգրավեք։ Այն կոնտեքստում, որի շրջանակում լրագրողի հետ եղել է հարց-պատասխանը, և այդ կոնտեքստում, երբ ըստ հայցորի սորոսականը դիտարկում է
բացասական իմաստով։ Դուք այդ իմաստով համարում եք հայ բանկային սովորական թե ոչ։ Ճիշտ հասկացած եք հասած դիմադրանը, իսկ դա է ընդհանուր հարցը։ Հարցը հետևյալն է։ Նրա ժողովը ասել է, որ սովորականները այն մարդիկ են, ովքեր իրենց որոնք պետական շահը առաջ չեն տանում, այլ տանում են առաջ ձեր կազմակերպության սկզբունքները։ Դուք այդ, ասել եք, լրագրողի այդ ձևակերպման առումով Սովոսականը Բաբուխանյանը։ Խնդրում եմ շատ կարճ եւ կոնկրետ, այո կամ ոչ պատասխան։ Ես այդ ձևակերպման ըստ ձեր Սովոսականը թե ոչ։ Համիլի դատարան, այս հարցին մի քանի անգամ հարցը տրվեց, մի քանի անգամ այն պատասխանը, որ պետք է տրվեր, տրվեց։ Ինչ պատասխան է տրվել։ Դա զանգվածությունն է, դնենք լսենք ինչ պատասխան է տրվել։ Հարցի պրեամբուլան ինձ համար ընդունելի չի։ Մեր հիմնադրամի ծրագրերը և նպատակները համապատասխանում են Հայաստանի Հանրապետության սահմանադրական նպատակներին։ Եվ այդպիսով ասել, որ դնել տարբերություն լրագրողի ասածով, Սովոսականը էնա, որ չի անում, դա չէ, Սովոսականը էնա, որ անում է ծրագիր, որ համապատասխանում է երկրի նպատակներին։ Ես փորձել եմ լրագրողին բացատրել, որ եթե ձեր ասելով մեր արածը երկրին դեմ է, ուրեմն այս մարդիկերն են աշխատել երկրին դեմ, սա է եղել ամբողջ նպատակը։ Եթե ձեր ասածով մենք անում ենք հակապետական, ուրեմն արել ենք այս հակապետական ծրագրերը, միթե դա պարշի թե իմ ասածից, թե բացատրածից։ Ես չեմ համարում, որ որևիցե Սորոսի պարտնյոր տրանստացով երբևիցե արել է հակապետական ծրագիր։ Ես չեմ պատկերացնում։ Կա մարդիկ, ով չեն արել ծրագիր, լավ չեն արել ծրագիր, չեն կատարել ծրագիրը, բայց երբևիցե մեր արած ծրագիրը հակապետական նպատակ չի ունեցել։ Դրա համար այդ հարցին ես չեմ կարող, սկզբունքորեն չեմ կարող պատասխանել։ Չկա տենց նպատակ, մենք չենք դրել տենց նպատակ։ Մեր նպատակը եղել է միայն պետական, և այս պարագայում այդ պետական ծրագրի նպատակը արել է պարոն Բաբուխանյանը, այսքան բան։ Ավելի հենց ծրագրի անունն է նշվել, հենց ասել է շատ կարևոր ծրագիր է, Հարգելի դատարան։ Այսինքն մեր կոնտեքստում պետք է նայենք։ Շատ լավ, Հարգելի դատարան, խնդրում արձանագրել, որ իմ բոլոր փորձերը վերջի 15 րոպեն հասկանալ, թե ինչի հիմա վրա է Տիկի Մինասյանի զամանել Սորոսական, ես այդպես չի հասկացա։ Ինչի հիմա է, արդյոք, եթե ձեզից մեկը մի դրամ ստանա, դառնում է Սորոսական թե ոչ։ Եվ չեն քննարկում, արդյոք հայերենանդը նպաստ են իրենց ծրագրերի թե ոչ, իմ համար հասկանալ է, որ նրանք հակազգային ծրագրեր են, բայց մենք այդ հարցը չենք քննարկում այդ։ Մենք քննարկում ենք հետևյալ հարցին, չի եք ինձ վիրավորել և ավանդել Սորոսական։ Այդ հարցի պատասխանը կարող ես չեմ չստացա, թեև մի պա ասեցիք, որ ոչ չեք համարում ինձ Սորոսական, հետո ասեցիք չէ, ոչ լրագրողի կարծիքով համարում եք, մի խոսքով չճվել եք, բայց հարցս վերջի հարցն է դրանց։ Դուք համամիտ եք ձեր կազմակերպության ղեկավար Ջորջ Սորոսի այն հոդվածին, որտեղ նա ասում է Եվրոպան պետք է ամրապնդի Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի դիրքերը Պուտինի հետ բանակցություններում եւ աջակցի Թուրքիայի։ Դա կան ձեր հարցահանումը հարցերի շարքից, որը դա ոչի իման հետ եւ ձեր կոմիսիան կայացված բանջի, որը հավիճում։ Այդ հարցերն են։ Ոչ չկա։ Հայտարարություն եք արել։ Իմ գործընկերը դիրքորը շորեջ հայտնեց, որ երբևից է անձեր կապված խնդիր չի եղել մահապատկերտում, և ծրագրի ֆինանսավորմանն է անդրադարձել, և նման պայմաններում, եթե մի քիչ առաջ էլ Հարիի պատասխանատու Մինասյան ասեց, որ ավտել հայտնեց, որ ոչ դուք Սորոսական չեք, այդ ֆորմատը մենք պատրաստ ենք հարցերը կրկնել։ Իսկ ֆորմատը սա է անելու, որ այն բանի ժամանակ միգուցե ցնցով հարց տվեց ծրագրը, չգիտեմ ինչ արեց, և ես ասել եմ, որ Սորոսական եմ, այժմ ասում եմ, որ այդպես նկատի չեմ ունեցել, իրենք Հարգելի դատարան, մենք պատրաստ ենք այս հարցը հարցության լուծելու, եթե կողմը կընդունի, հենց գաղափարը մի քիչ առաջ ասել։ Երկրորդ հայտարարությունս, Հարգելի դատարան,
Դիկին Լարիս Ամինասյանը շատ լավ պատվիրավոր ներկայացրեց այն հայտնանվել գործունեությունը, որ իրավանք կատարվում է բաց հասարակական հասարակության հիմնադրամի կողմից։ Ես բացարձակ դրա գնահատականը չեմ կարող ասել, որովհետև իրոք մեծ աշխատանք է կատարվում ծավալի, բայց ես ինքն ունեմ գնահատականը և ունեմ թողնելու բացական առումով։ Եվ իր դիրքորոշումը Դիկին Ամինասյանը նաև ասաց, որ մեր համար բացարձակ տարբերություն չկա, թվա գերդանձնավորությունը, կոմունիստական դաշնակը անկուսակցական է, ես էլպես հասկացա, եթե ծրագիրը լավն է, ծրագիրը իրագործելի է, ապա իրենք խնդիրը առաջանում է։ Ես այս դատանում փաստում եմ, որ տարիներ առաջ մի ցմահամանտակյան հետ կապված միջազգային պետք էր գործակալություն արդեր և ծրագրերի հորդորով, անկեղծ ասած, այդ ժամանակ չեմ իմացել Սորոս կամարի հիմնադրը, ասել եմ համաձայն եմ թող ֆինանսավորի, այնուհետև ասել են, դու պարտավոր ես, ոչ թե պարտավոր ես, հրավիրում եմ քեզ, որպեսզի հասկանան ինչ ֆորմատով է։ Գնացել եմ այնտեղ, մի սիրուն աղջնակ ասեց, հիմա մեր ղեկավարը կգա, թողնելու չեմ կարողանում իշել Դիկին Լարիս Ամինասյանին, թե ծրագրի ղեկավարն էր։ Եկան երբ նայեց աշխիից մեջ ասեց, քանի որ դուք ներկայացնում եք իրավունք թերթի շահերը, որի առումով կանգնած է Հայկ Բաբոխանյանը, մենք ձեզ չենք ֆինանսավորի, ասեց, հարգում են ձեր անձը, ուղղակի ասում են պատճառը որն է։ Այսինքն այն, որ Դիկին Լարիս Ամինասյանը այս դատարանում հայտարարեց գերիցիկ ծրագրերի մասին երբ կապ չունի, ո՞վ է, ես կարծում եմ հարգելի Դիկին Լարիս Ամինասյանը կներեք, որ դուք ազնիվ չեք դեմ ասած, ընդամենը ազնիվ չէի հենց հետ կապված, եվ ձեր ասացի հետ կապված։ Դեմ կարծիքն այն ադուկ հայտարարություններով հանդես է կապվա հայց որի ներկայացուցիչը, որոնցից առաջինը վերաբերում էր հաշկության վեճ ավարտելուն, այն առումով, որ եթե պատասխանողը նշի, որ այդ իմաստով չի արվել այդ արտահայտությունը, ինչ իմաստով որ ընկալվում է հայցերի կոմիտեի հասկացած դատընթացի նկատմամբ, պատրաստ եք այդ շրջանակներում պատրաստ եք ավելի դատարանը, չէ, հաշտություն չկա, որովհետև հայց որ ինչ-որ մի բան ասենց կարոցել, որ իրականության հետ կապ չունի, հետո ասում են, դե ասեք, որ դրա այդպես չի, մենք հաշտվենք։ Չէ, ասվել է այն ինչ-որ ասվել է, այդ ասացի մեջ ոչ վիրավորանք, ոչ զրպարտություն կա։ Տեսանկյունը հիմա նայենք, գիտենք, ես գտնում եմ, որ իմ ասացի մեջ չկա զրպարտություն, ես փաստացի ասել եմ այն ինչ կա, պիսով չեմ զրպարտել, որևից է վիրավորանքի նպատակ չի եղել, որովհետև ծրագիր անել է, ինձ համար մեծագույն օգուտ է և չի կարող լինել վիրավորանքը։ Նոր հնարավորություն եղա, որ ասել եմ այն ինչ կա, այսինքն ես որոշակալ եմ։ Հանդրադան ահասիք տեսեք փորձեցինք հարցազրույցը։ Այսինքն գիտեք, յուրաքանչյուրս մեր կենցաղում կյանքում այո կարող են բար ասել, հետո այդ բարը կապած ասել, ներողություն սա նկատի չունի, նա նկատի չունի։ Մի դեպք պատասխանողը ասում է, որ բան ասույցի ժամանակ սորոսական ես, դա բան հայտնում է, որ դու սորոսական չես, ասում ենք երբեք սորոսական չես։ Այս հարցը հաշտությունը լուծենք։ Լուծենք, որ այո միտում մեր կարծիքով այո միտում է եղել ուղղակի հիշատակելու վստահութի անազգանում, ցույց տալու, որ ահասիկ նայր ասորոսական։ Եթե դա նկատի չունեք, հասարակությունները թող իմանա, հարցությունները կնկենք, երեք որ դա նկատի չէ։ Դուք պատրաստ եք այս հաշտության տեքստում, որպեսզի նշվի, որ դուք ճիշտ չեք ընկալել Լարիս Ամինասյանի խոսքը, դրա դիտավորությունը թե ոչ, պատրաստ եք այդպես գրել։ Մեր համար իրավունքը գիտությունն է բարև արդարի մասին, եթե ոչ հանրությունը լրագրողները հասկացել են այդպես, չեն կարա մենք այդ ձեզ հասկանալ։ Չէ, ոչ հանրությունը հասկացել, չէ, տեսնում եք չի ուզում։ 23-30-ն է, հնարավորացածը ուզում, թե տասեք չէ լաշի։ Հավաքված և տարված ոստիկանություն, շատ իրավունքները պաշտպանել, որ
հաջողությունը կանխել։ Չի կարելի գտնել, չկա այդպիսի հետաքրքիր, որովհետև չկա, չի կարելի գտնել, որովհետև չկա, մենք դատապարտում ենք բնությունը, դա եղանակ չի, դա բացարձակ դուրս է մեր թե մեթոդներից, թե հանդես կարգախոսությունից։ Դիկրիմինացիան այն քաղաքացիական հասարակության այն ներդրումները, որոնք ժամանակին դարձյալ այս կամ այն կերպ ֆինանսավորվել կամ օգտվել են հիմնադրամի միջոցներից, այժմ նրանց մի մասը նաև կառավարության օգտակներում է, ինչպես դուք ցուցակում եք նադանել, և շատ է մեղադրվում նոր կառավարությանը, որը դրանք այսպես կոչված սորոսականներ են, և պետական շահը այդքան էլ առաջ չի տանում այդ կոնկրետ Gracias.
հասարակության Իգի Մինասյան եւ վերջին ճշտող հարցն եմ ուզում ձեզ տալ անդրադառնալ ժորսոր նա հոսել է Հայաստանի մասին եւ սա ասացան բացան չարժում է համաձայն եք հարգելի հայցելները Հազոտվեց ներկայացված տեսաձայնագրությունը, այդ կապվածուն եք հայտարարություն հայտարարություն հայցվորկոմ, սպասեք հայցվորկոմ։ Ստության այդ հետազոտեցիք մեկ անգամանում ես պասկում ենք հանգամանքը, մի հարումի պատասպանով, ոմբարկի մեր կարծիքով երաշկեն ձանագիրատիք, մի տուննավոր հեշտ մեր պահանվանությանում որպես սովսականի։ Եվ երկրորդը այս դատականի միշտում ինտերակտիվ հայտարարվեց, որ գաղափար չկա, գաղափարախոսություն չունեն, երկրորդ չունեն, բայց հարցազրույցում ըստ էության ասեց, որ ինձ համար գաղափարը շատ կարևոր է, և հարմիդատան հենց ես ապահովացնում հետերությունը նաև։ Մի դեպքում ասում ես սորոսական, դատանում ասում ես սորոսական չես, հաշտություն ասում չեմ կնքի, որովհետև սխալ եք հասկացել, նման պայմաններում մեկ անգամ կարծում եք, որ միտումն առողջ տրվեց պարոնականին վերջին համանալիքը սոս։ Հարգելի փաստեր բոլոր առաջինը 4-5 անգամ տվեց նման։ Տպավորություն այնպիսին է, որ մամուլի ասուրիսն հնգված է 7 անձին։ Ասաբեք, և տարօրինակ է, քանի որ ենթադրյալ կամ ինձ կողմից նշվող առաջությունը կամ միջոցառումը եղել 20 տարի։ Իսկ ակնհայտ է, որ նպատակը ինձ վարտարելի էր։ Մեկ։ Երկրորդը, ակնհայտ է, որ այն ինչ որ մենք ասում ենք, հնչեց եւս մեկը, որ լոբի հարցում ասվում է այն բառերը, որ պետության շատ առաջ չեք տանում, այլ տանում են սովորական դեպքում, այլ տանում են առաջ իրենց գաղափարախոսությունը։ Եվ Եկի Մինասյանը պատասխանելու հարցին շեշտում են, որ ինքը լրագրողի սահմանումով է պատասխանում եւ անվանում ինձ սովորական։ Դա շեշտում է, դա շեշտ է, բայց շեշտում է, ասում է, այդ ձեր սահմանումով։ Այսինքն նրան, եթե դուք ասում եք, որ սովորական ուժը նա է, ով պետական շահը հետ է լավում իրենց գաղափարախոսությունը առաջ տանելով, ուրեմն այդ դեպքում ձեր սահմանումով ես ասում եմ, որ դա պատասխան է։ Սա երկրորդ։ Եվ երրորդը, սովորականները ունեն գաղափարախոսություն, ինչքան էլ տարօրինակ է, որ այստեղ փորձես Եկի Մինասյան ասել, որ մենք գաղափարախոսություն չունենք, ձայնագրության մեջ ասել, մեր գաղափարախոսությունն է, դա փաստ է։ Եվ այո, այդ գաղափարախոսության կրողները սովորականություն։ Ես այդ գաղափարախոսության կրողը չեմ, ընդհակառակը գտնում եմ, որ դեղակազգային է, եւ որ փոքր իշխանություն եւ նենք դա իշխանության, մենք փակենք պարզապես այդ դինաթերը։ Ես կարելի է պատասխանել։ Ալգերի դատարան, մենք լսեցինք, ուրեմն լրագրողի հարցը։ Իգին Մինասյան, մյուս այսպես կոչված նվատանքը նաև այն է, որ քաղաքացիական հասարակության այն ներկայացուցիչները, որոնք ժամանակին դարձյալ այս կամ անկեղծ ֆինանսավորվել կամ օգտվել են հիմնադրամի միջոցներից, հստակ խոսք է գնում ֆինանսավորվելու կամ օգտվելու մասին։ Իգին Մինասյանը իր պատասխանում նշելով նաև պարոն Բաբուկյանի անունը, ասում է, ինքներ է ֆինանսավորվել, բայց և չարտերտերի մեջ եմ այնպես ասում եմ, որ համաձայն չեմ սորոսական արտահայտությանը։ Հստակ, դա վերաբերում է ֆինանսականին։ Եթե դիտում ենք երկրորդ մասին, որ պետության շահը առաջ չեն տարել, նույնիսկ հակառակին դուրս է, հստակ ասում են, ես գտնում կոնկրետ արդեն ծրագրի մասով, ասում են, շատ կարևոր ծրագիր է, դրական ենք վերաբերել ծրագրին, այսինքն ընդհակառակ ասում են, ֆինանսավորումը երբեք է ու ծրագիրն է կարևոր է, հաստատ բացասական առումով չի ասում։ Այսինքն սա ակնհայտ է, սա ասել է Տիկին Մինասյանի, եթե դուք սրանից հետո էլի ասում եք այլ բան, ճիշտ չեք ընկալում Տիկին Մինասյանի ասածը, այսինքն եւ նպատակը եւ նպատակը։ Հսկերության արդեն ասվեց լրագրողի հարցի ու առաջի մասը բացող նախադասությունը դա այն էր ձեր հիմնադրամից ֆինանսավորված օգտված անձի հիմա կառավարության մեջ են և ասվում է, որ այդ անձին չեն տանում առաջ շահ։
ես պատասխանում եմ, որ մեր հիմնադրամի կողմից ֆինանսավորված անձիկ եղել է նախորդ, կարող է լինել որևիցե կառավարության մեջ, որովհետև մենք կարևորում ենք նրանց ծրագրերը և գտնում ենք դրանք կարևոր և դրա համար ֆինանսավորում ենք։ Ուրեմն առաջինը, որևիցե ծրագիր ես չեմ գտնում և չեմ գտել երբևիցե վնասակար կամ ոչ պետական շահը առաջ տանող, չի եղել այդպիսի բան, և երկրորդը իսկապես խոսքը գնում են ֆինանսավորման մասին, որ որ փաստ է, որ ֆինանսավորում է։ Ալե, ես կոնտեքստից դուրս պետք չի մարմնի դատարան։ Հարգելի տեսակոչ, պարզապես լրագրողի հարցի առաջին մասը ընթերցվում է, երկրորդ մասը չի ընթերցվում։ Ուրեմն մենք դինիկատի ենք ունեցել լրագրողի առաջին մասը, այն էլ է սուտ, բայց դեռ դիտում ենք։ Լրագրողը տվել է մեկ ընդհանրական հարց, առաջին մասը, երկրորդ մասը, երրորդ մասը չկա, կա մեկ հարց, որտեղ լրագրողը տալիս է սահմանում, ով է սորոսական։ Եվ լրագրողի հարցի կեսը կարծավասը մենք այն հարցին ենք պատասխանենք, երրորդ կեսը չենք լսել։ Դա ուրեմն ճիշտ չէ, ակնհայտ է, որ խոսքը գտնվում է ներկա իրավիճակների մասին, և ակնհայտ է, որ լրագրողի հարցի մեջ շեշտում ենք ինքներս, խոսքը գտնվում է ներկա կառավարության մասին։ Այդ ներկա կառավարության մասին խոսելիս դուք ինչ-որ պատճառով հիշում եք 20 տարվա մի արտեր, 20 տարվա մի ծրագիր, ես ասում եմ, գովը այդ ծրագիրը դա էլ է անտրամանական։ Հետևաբար լրագրողի հարցը մեկն է, և այդ լրագրողի հարցը ամբողջությամբ հնչեց հիմա Զայնես Կավարակյանց։ Լրագրողի հարցի մեջ շեշտը դրվում է, այո, ֆինանսավորում, այս ներկա կառավարության մասին է խոսքը, ֆինանսավորում և տալիս է սահմանում, սահմանում ով է զորոսական, զորոսական նրանք են, ովքեր պետական շահը մղում են հետին պլան, իսկ ձեր կազմակերպության շահը բրդում են առաջ, և հետևապես դուք նորից պետք է պատասխանեք հետևյալ հարցին է դեպքում, եթե մեկը գնացել է ձեզնից մի դրամ ստացել է, արդեն ձեզ զորոսական է դարում։ Շահավանքն ոչ մարկահապատիկների հետազոտումը, սկավարակը հետազոտվեց, ոչ մարկահայ պետական դուքի վճաման անդրակեր, հայցերի անձնակի պարջեն էր, երազորակեր, շտրված պաստաբանին, վերջնից պաստաբանական գործունեց ֆակտոր կետային կայքից, այդ նույն տեսագրության արտատպված տաբերակն է հարգելի հայցերներ կարաշտիշ։ Մենք ներկայացրել ենք նաև մի շարք հրատվական անդրադարձներ, որովհետև հենց դիկին Մինասյանի ասացով, որ ես իբր ձեզ սորոսական եմ, բազմաթիվ լրատվական միջոցներ ստացին գրել Բաղութային սորոսական ստացին տարածել, և վերջին ապացույցը այն է, որ Պետրոսը երկու անգամ հարց է դրել, մենք ասել եք, որ սորոսական է, սորոսական չի եւ այլ եւ ֆինանսավորել չէ։ Այսինքն իմ անունը դարձել է, այսպես ասած, քննարկման առարկա մեդիա դաշտում, քաղաքական դաշտում, հասարակության մեջ, երբ ինձ փորձել են ասել, հա, նա սորոսական է, Բարիսավինասյան ասել, որ սորոսական է, այլն։ Այսինքն ոչ միայն մենք ենք այդպես հասկացել, ամբողջ լրատվական դաշտն է այդպես հասկացել, ես ցել եմ քննարկել, մենք էլ ստիպած ենք լինում հետքեր, ասել, որ դա այդպես չի, տվել ենք դատի, դատարան քննարկում է, այլն։ Մենք ասում ենք, որ Պետրոսը հարց է տալիս, որ արդյոք ֆինանսավորել եք Հայկ Բաբուխանյանին, իսկ պատասխանող ընկերության ներկայացուցիչ Լարիսա Մինասյանը ասում է, մեզանից իրեն, այսինքն ես Հայկ Բաբուխանյանը, փողեր չեն ստացել, մենք իրենց չենք ֆինանսավորել, մենք ֆինանսավորում ենք ծրագրերը։ Նորից եմ ուզում կրկնել, որ մի փոքր առաջ դիկի Մինասյանը ասեց, որ քանի որ լրագրողը առաջին մասում ասեց, որ ֆինանսավորվել է, ուրեմն իրենք սորոսական են, իսկ մենք ֆինանսավորել ենք Բաբուխանյանին, դիկի Մինասյանը ևս մեկ անգամ ինքն իրեն հետում է, դիկի Մինասյանը սեպտեմբերի 11-ին ասել է, որ ինքը ինձ մեզանից իրենք փող չեն ստացել, ես իրենցից փող չեմ ստացել, դա ձեր բառերն է, մենք իրենց չենք ֆինանսավորել, մենք չենք ֆինանսավորել, մենք ֆինանսավորում ենք ծրագիրը, շնորհակալություն։ Հարցը փողեր չստանալը դա աշխատված որպես բարձրություն, բայց ֆինանսավորում ծրագիր, ասացիս նաև, որ ոչ թե փող են տրել, այլ ծրագիրն են ֆինանսավորում,
գումարը գնացել է տոմսարներով ճանապարհորդել, դա եղել իր խոսքում նշեց, որ բոլոր ծրագրերը ամեն դեպքում ֆիզիկական անձնակազմ գումարը գնում, ստանում եւ այլն, այդ մասին է գրասել։ Տատան այս ծրագրությունը հայտարարված տատանական ռեկորդի 2021 թվականի մարտի 5-ին տատական իշխանության պաշտոնական կայքում տատականիստը հայտարարում փակված։